Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, կամ բարի առավոտ, եթե դուք մեզ դիտում եք արտերկրից և մասնավորապես ամերիկյան մայրցամաքից, ձեզ հետ միջազգային հիվանդության հարցերի հայկական ինստիտուտի հիմնադիր և տնօրեն Ստեփան Սաֆարյանն է, և մենք այսօր խոստացված ուղիղ եթեր քննարկումն ենք վարում, որի թեման ըստ էության առաջին հերթին իհարկե սահմանական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի նկատմամբ մեկնարկած քաղաքական քարոշչական գրոհն է, բայց խոշոր առումով սահմանական դատարանի հետ կապված ավելի լայն զարգացումներ։ Եվ ինչպես նշվել է, այսօր մենք փորձելու ենք ոչ միայն իրավական տեսանկյունից հասկանալ կատարվողը, այլ նաև հասկանալ այս ամենի քաղաքական համատեքստը, իսկ քաղաքական համատեքստ կա, դրանում կհամոզվեք ինքներդ։ Եվ մինչ ներկայացնելը մեր այս քննարկման երկու հարգարժան հյուրերին, իմ գործընկերներին, ուղղակի ուզում եմ, սիրելի հայրենակիցներ, ձեզ ասել, որ դուք մեզ կարող եք հետևել ոչ միայն Facebook-յան, ուրեմն լայվերի միջոցով, ըստ այդմ համացանցում գտնելով իմ թիկունքում առկա պաստառի անգլերեն ԱԻՍԱ ուրեմն հապավումը և դառնալով մեր էջի հետևորդը, բայց որ ավելի կարևոր է մեր ինստիտուտին աջակցություն ցուցաբերելու և նաև մեր խոսքը այլ լսարաններ նույնպես հասնելու համար, ես հորդորում եմ բոլորիդ ուղղակի կրկին նույն ԱԻՍԱ հապավումը փնտրել YouTube-ում, գտնել մեր YouTube-յան ալիքը, որը հենց այդպես էլ ԱԻՍԱ կամ ՄԱՀ-ի հապավումով է, հապավումները ներառում է, և բնականաբար նաև սեղմելով subscribe կամ հետևել կամ ուրեմն այլ տարբերակ, եթե այլ լեզուներից եք օգտվում, կարևորը դուք դառնաք էջի բաժանորդ և ժամանակին ստանաք էջի ծանոթությունները, և նաև մասնակցեք ակտիվ քննարկումներին, տարածեք մեր YouTube-յան տեսանյութը, այդպիսով մեր ինստիտուտի լսահանը ընդլայնելով նաև մեր այն հայրենակիցներին, ովքեր տեղյակ չեն այդ ալիքի գոյության մասին։ Իսկ այժմ ես ուզում եմ ներկայացնել երկու հյուրերին իրենց կենսագրությամբ և նաև իրենց փորձագիտության ոլորտներով, պատահական չեն նրանց ընտրությունը, որովհետև ինչպես նշեցի, մենք այսօրվա մեր քննարկման ընթացքում խոսելու ենք իրավական կողմի մասին, և այս առումով թերևս ավելի լավ մասնակից գտնել չենք էլ կարող, որովհետև նա մի մարդ է, ով սահմանադրական իրավունքի գծով է խորանում, և թերևս ի տարբերություն այլ ձայների, ամենայն հարգանքով շատ այլ ձայների, իրավաբան ձայների նկատմամբ, այնուամենայնիվ Արտաշես Խալաթյանը, իմ զրուցակիցը, այս ոլորտում է խորանում արդեն մեկ տասնամյակ, երևի թե, ըստ որում ճակատագրի հեգնանքով իր դիսերտացիայի թեման, գիտական թեման, որը շուտով կպաշտպանի, վերաբերվում է անմիջապես Հրայր Թովմասյանի գրած ծամնադրությանը, ավելին, դուք կարծեք թե Հրայրին հետապնդում եք, դուք աշխատել եք խորհրդարանում պատգամավորի օգտական, երբ Հրայրը արտարադարձության նախարար էր, և աշխատել եք ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարն էր, երբ նաև ըստ էության տեղափոխվել եք արդեն հեղափոխությունից հետո արտարադարձության նախարարություն, որտեղ Հրայր Թովմասյանը կրկին պաշտոնավարել է, և զբաղեցրել եք նոտարների քաղաքացական կառության, այո, և ակտերի և գրանցման բաժնի գործակալության պետի ֆունկցիաները, իսկ այդ գործակալության նախկին ղեկավարը այսօր Հրայր Թովմասյանի հետ մեղադրվում է խոշորագույն, կոպտագույն ուրեմն հանցագործության մեջ, համենայն դեպս մենք կանդրադառնանք նաև այդ գործին, և ահա դուք թերևս մի խմբի գործունեություն վերլուծելու առումով ավելի լավ ձեզանից ավելի լավ թեկնածու գտնել հնարավոր չէր, մանավանդ որ դուք անցել եք բոլոր այն ճանապարհները, որտեղ եղել է Հրայր Թովմասյանը, որտեղ նա հետք է թողել, կլինի դասավանդրություն ազգային ժողով, թե ուրեմն արտադարձության նախարարություն։ Եվ ահա մեկնաբանում ենք սահմանադրական դատարանի շուրջ իրավիճակը, որը սահմանադրական մարմիններից մեկն է, և մեր զրուցակիցն է Արտաշես Խալաթյանը, միջազգային հիվանդության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, ասոցացված փորձագետ, և նաև գործող փաստաբան։
ոչ միայն այս տարվա ընթացքում, այլ հանրարդարության մի քանի տարիների կրկին փորձառությամբ։ Ահա, երևի թե ավելի դիպուկ բանախոս մենք այսօրվա քննարկմանը չենք ունենա, և մեր երկրորդ բանախոսը ինձ և ձեզ բոլորից քաջ հայտնի Ռուբեն Մեհրաբյանը, միջազգային հիվանդության հարցերի հայկական ինստիտուտի հետազոտությունների համակարգողը, Հայաստանի ներքաղաքական անցուդարձի լավագույն հետևողներից մեկը, ոչ միայն ներքաղաքական, այլ նաև ամտանգային զարգացումներով և արտաքին ու ռեգիոնալ քաղաքականություններով, այնպես որ իմ երկու զրուցակիցները ձեր խոնարհ-ծառայի հետ միասին բավարարեն, կարծեք թե թեման սպառիչ ձեզ ներկայացնելու համար, բայց մինչև ձեզ հարցեր ուղղելը, ես ավետեմ բոլորիս մանավանդ սիրո այս տոնի կապակցությամբ, որի համար շնորհավորում եմ բոլոր սիրահարներին և տիարն ընդառաջի կապակցությամբ, այնուամենայնիվ հիշեցնենք, որ ամսի 9-ին աշխարհացունց անոնս կատարվեց երկու փաստաբանների կողմից, որոնց անձերին դեռևս կանդրադառնամ ես, դրանցից մեկը մեզ և ձեզ բոլորիդ հայտնի Արսեն Բաբայանն է, ով ծավալում է փաստաբանական գործունեություն, բայց ինչպես ինքն է ուզում հասկանալ, արդյոք Սեդասաֆանը դատավոր է թե փաստաբան, մենք էլ ենք ուզում հասկանալ, ինքը հայրենիք կուսակցության քաղաքական գործիչ է թե փաստաբան, բայց դա թողնենք մեկ այլ առիթով, նա և իր գործընկեր Սոս Հակոբյանը, ուրեմն գովազդեցին սոցիալական ցանցերում, որը տպագրվեց ինձ և ձեզ և հանրությանը հրաշալի հայտնի լրատվամիջոցներով, ուրեմն դա Երևան Թուդեյն էր, դա ուրեմն այսօր AM-ն էր և այլ և այլ, այդ բոլորով անոնսվեց, որ իրենք մի սարսափելի բացահայտում են կատարելու Սեդասաֆանի գործունեության վերաբերյալ, և իրականացրել են այսպես կոչված խորքային ուսումնասիրություն, որը պետք է ներկայացնեն փետրվարի 10-ին հանրությանը, նստեցին հեռուստակամերաների առաջ և ով աստվածներ, թույլ տվեք ինձ ձեզ և հանրության ներկայացնել այդ հանճարեղ, ուրեմն չակերտավոր խորքային ուսումնասիրության 2-3 նորությունները։ Նախ առաջինը, վերջապես, պարոն Բաբայանը, ով բավականին մեծ մասնակցություն է ունեցել հունվարի 19-ին 168 ժամին տրամադրելու հարցում, ուրեմն դեկտեմբերի 28-ով թվագրված մի նամակի վերջի էջի պատճեն, վերջապես Արսեն Բաբայանը ընդունել է, որ կա դեկտեմբերի 5-ի գործ։ Պատկերացնում եք, ուրեմն հունվարի 19-ին Սաթիկ Սեյրանյանին պատկանող 168 ժամում տպվում է նյութ, որտեղ չի խոսվում դեկտեմբերի 5-ի մասին։ Դեկտեմբերի 28, դեկտեմբերի 28, դեկտեմբերի 28, դեկտեմբերի 28-ին Սեդասաֆան իրականացրել է փաստաբանական գործունեություն և այլ և այլն։ Սա թելով գնում է Գոհար Սավեզյանի հեղինակած հոդվածներում։ Հետո տպագրվում է երկրորդ հոդվածը, կրկին բացակայում է դեկտեմբերի 5-ը, որին հաջորդում է իմ կողմից 8 էջ ծավալով հարցազրույց, ներողություն, հոդված, որը հրապարակվում է կրկին մի քանի կայքերով, այդ թվում CVKM և այլ լրատվամիջոցներով, և ի պատասխան դրա Գոհար Սավեզյանը նստած այսպես հերսոտած պատասխանում է ու բերանից թռցնում է, բայց ով է խոսել դեկտեմբերի 5-ի մասին։ Ահա, և մենք բռնացրեցինք, որ դեկտեմբերի 5 կա, իհարկե մենք, ես պատասխանեցի տիկնոջը, որ բա մենք էլ դա ենք հարցնում, ինչու դեկտեմբերի 5-ի մասին չեք խոսում, որտև դեկտեմբերի 5-ը դա այն օրն է, երբ որ Սեդասաֆան ներկայացրել է իր վերջին փաստաբանական վերակնիչ բողոքը։ Եվ ահա Սոս Հակոբյանը և Արսեն Բաբայանը, մոռանալով այս ամբողջը, որ հանրությունից խնամքով թաքցվել է դեկտեմբերի 5-ը, Սոս Հակոբյանի էջում և նաև տեսանյութում և նաև հանրարդարության ուրեմն Արսեն Բաբայանի տված հարցազրույցում, տեսեք, ոչ թե հարցազրույցը, այլ ուղղակի առավոտն է նյութ պատրաստել այս հետաքննության խորքային ուսումնասիրության մասին, և ահա այստեղ Արսեն Բաբայանը առաջին անգամ ընդունում է, որ կա դեկտեմբերի 5-ը։ Սա փառքը շատ տերաստված վիճակն է, որովհետև վերջապես տեղ հասավ այն, ինչը 20 օր շարունակ բացատրում ենք, որ ընկերներ
Դեկտեմբերի 28, որպես այդպես իմաստաբանական գործունեություն չկա, կա դեկտեմբերի 5, երբ Սեդասաֆանը ունենալով չկասեցված գործողության մեջ գտնվող փաստաբանական լիցենզիա եւ ստանձնած չլինելով դատավորի պարտականությունները, որը տեղի ունեցավ միայն դեկտեմբերի 16-ին ազգային ժողովի նիստում եւ որից հետո ըստ էության օրենքին համապատասխան ինքը դարձավ զանգական դատավոր եւ արդեն կասեցված է նրա լիցենզիան, այսինքն միջև դա ըստ էության Սեդասաֆան դեկտեմբերի 5-ին ուղարկել է վերակնիչ բողոք եւ վերջապես Սոս Հակոբյանը եւ Արսեն Բաբայանը ընդունում են փաստը, որ կա դեկտեմբերի 5 եւ իրենց քննարկման ընթացքում այսպես խնամքով հասկանալով, որ բնականաբար դա թաքցնել չի լինի, մանավանդ խոսեմ նաև մինչև ձեզ այն տալը մեկ այլ փաստի մասին, ոչ միայն ավելի շատ ոչ թե մեզանից բանարեցին, մեր հոդվածներից ազդվեցին կամ մեր հաղորդումներից լայվերից, այլ պարզապես ստիպված եղան հրապարակել սահմանական դատարանի տված խաղվածքը, որտեղ սևով սպիտակի վրա, սիրելի բարեկամներ, փաստաթուղթում ուրեմն երևում է, որ սահմանական դատարանում հունվարի 10-ին դեռևս Սեդասաֆարյանի պնդմամբ ներկայացմամբ, ուշադրություն դարձեք, մենք սրա մասին խոսելու ենք դեռևս, որովհետև սա քաղաքական գնահատականի արժանի բարոյականություն է, եթե իհարկե դա բարոյականություն է, խոսեմ ինչի մասին է հարցը. Այդ նիստը սկսվել է ժամը 11:00-ին, սա աշխատակարգային նիստ է, ժողովուրդ ջան. Դրան մասնակցել են Վահե Գրիգորյանը, Հրայր Թովմասյանը, Աթունյանը, ինչպես է անունը չգիտեմ, Արայիկ Թունյան, Եխոնդ Խունդկարյանը, Հ. Հովակիմյանը, Է. Շաթիրյանը, Սեդասաֆարյանը և Ա. Վաղարշյանը, տեսնում եք կազմը ամբողջությամբ, որին մասնակցել է նաև Հրայր Թովմասյանը. Եվ այդ նիստում սա այն խաղվածքն է, որը հրապարակել են Արսեն Բաբայանենք, տրամադրելով ուրեմն ժողովուրդ Թագուհի Թովմասյանին պատկանող ժողովուրդ թերթին, որը հրապարակել է եւ արտատպվել է նաեւ 168 ժամում։ Ուրեմն այդ աշխատակարգային նիստին մասնակցել են նաեւ Սահմանական դատարանի աշխատակազմի ղեկավար Ս. Առաքելյանը, արձանագրային բաժնի վարիչ Ա. Գիլոյանը եւ արձանագրային բաժնի գլխավոր մասնագետ Մ. Ֆարմանյանը։ Տեսնում եք, ուրեմն նախագահողը, Սահմանական դատարանի նախագահ Դիլանյանը նիստը հայտարարեց բացված, նախագահողն առաջարկեց նիստ հետևյալ օրակարգով. առաջին հարց, ինչ որ մի բան, որը քննարկել են եւ քանի որ սա խաղվածք է, առաջին հարցի անվանումը նշված չէ, երկրորդ հարց, ժողովուրդ ջան, ուշադրություն դարձրեք, որովհետեւ այս բառերը ֆիքսեք մեկ ընդ միշտ, Սահմանական դատարանի դատավոր Սեդասաֆարյանի զեկուցմամբ բարձրացված հարցի քննարկում, այսինքն Սեդասաֆանը ինքն է հարց մտցրել օրակարգում, այո, իրեն վերաբերվող հարց, որովհետև տեղի ունեցալ մի բան, որը նա դասական իմաստով, ինչպես բոլոր դատարաններում բարեվարկության կամ պաշտոնյանների բարեվարկության դեպքերում, ասում է, այսպիսի խնդիր կա եւ այսպիսի բան կա, եւ ինչ է ներկայացնում, եւ եղել է երրորդ հարց, ուրեմն 3 հարց է եղել այդ օրվա նիստում, որից մեկը Սեդասաֆանը ինքն է իր հարցը բերել եւ ինքն է եղել զեկուցող, հա, սա հատուկ Թագուհի Թովմասյանի եւ Թերթի համար եմ գրում, ասում, որ իրենց համար սա ինքնախոստովանություն է։ Եվ ինչ է զեկուցում կամ ներկայացնում, ինչ հարց է ներկայացնում Սեդասաֆանը, այստեղ էլ ժողովուրդ ջան ամբողջը չկարդամ, որովհետեւ մենք արդեն մեկնաբանելու ենք, Սեդասաֆան ներկայացնում, որ դեկտեմբերի 5-ին ես որպես գործող փաստաբան Վարդենիսի հայտնի սպանության 15-16 տարեկան աղջնակի սպանության գործով, նաին են եւ Բագրատ Նալբանդյանների կողմից, ուրեմն այս գործով կասեցման որոշման դեմ բողոք եմ ներկայացրել դատան, այսինքն սպանությունը բացահայտելու համար խոչընդոտող որոշում կա, ովքեր տեղյակ չեն, սրա մասին նույնպես խոսելու ենք, որովհետև սա նույնպես այդ բարոյականության խնդիրն է, հա, այս ամբողջում չհետաքրքրվի, թե 16 տարեկան աղջիկը ուր է, դա Սատիկ Սերյանյանին չհետաքրքրի, դա Արսեն Բաբայանին չհետաքրքրի, դա Թագուհի Թովմասյանին չհետաքրքրի, եւ հանկարծ հետաքրքրել է տառը, ստորակետը օրենքի։ Այս սպանության գործով, քանի որ Սեդան մասնակցում է 2004 թվականից սկսած արդեն, վերջին
Vera Clinic Bogna Tanum, Kanchakan Marmineri Kasat Voroshman Dem, vor iscai Voroshum Nero, Vaselem, vor Chenkarum Gorta Batsaiten, Vorovetev, Naine Bagrat Evarevic Nalbanziam Neri, Tutsmukter, Meshamar Bavarash Chi. Vor Pogos Pogosan Iran Tetela, Data vor Esinchan Iran Sparnacela, Data vor Evaș Peșaunat. Sedan, decembrie 5-ին, ու զեկուցում է Սեդան, ասում է դեկտեմբերի 5-ին ես ներկայացրել եմ, բայց քանի որ դատարանը գտել է, որ առաջին աճանի դատարանի պատասխան օրինակը հավաստող ուարկված լինելու, բողոք ուարկված լինելու հավաստող կտրոնը չկա, ես դա վերստին ուարկել եմ, խնդիր, տեսնում եք թե ոչ, Սեդա Սաֆանն է արցնում, եւ Արտոնագրություն ես ընդհանրապես ասում եմ ինչ է գրված Ժորժան ստեղ, որտեղ փաստաթուղթը կա, կարող եք հանգիստ ներբեռնել ինտերնետից եւ կարդալ։ Սա այն պատմությունն է, որը մենք ասում ենք հունվարի 19-ից սկսված, որ ժողովուրդ դեկտեմբերի 5-ին ինքը որպես փաստաբան այս բանը ներկայացրել է։ Եվ շառնակեցին ստել, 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 միջև վերջ, ստել, ստել, միջև վերջ, Antesel decembrie 5, հիմա իրանք հրապարակել են այս փաստաթուղթը, հասկացել են, որ դեկտեմբերի 5 կա, հասկացել են, որ այլևս այն շրջանցել չի լինի, չեն կարող, որովհետև եւ Ստեփան Սաֆանն է դեկտեմբերի 19-ին գրել, որ կա դեկտեմբերի 5 եւ դեկտեմբերի 5-ից դուրս ոչինչ չկա, եւ նաեւ ուրեմն կա նաեւ այս փաստաթուղթը, որը ստիպված իրենք հրապարակել, որովհետև ակնհայտորեն հարցում են արել ցամերական դատարանին, եւ ստացել են սա, որտեղ գրված է, Սեդա Սաֆանը եկավ, ինքը ներկայացրեց, ասաց, այսպիսի տեխնիկական խնդիր է եղել, կտրոնը, որը պիտի հավաստեր, որ առաջի դատարանը ստացել է սրա մի օրինակ, այդ կտրոնը կցում ենք գործին եւ ուղարկում ենք։ Եվ ինչա գրված էլի հայտակիցներ, գրված է քննարկվող հարցի վերաբերյալ ցամերական դատարանի դատավորներ Հրայր Թովմասյանը, Եղունդ Կարյանը, Վահե Գրիգորյանը, Էշաթիրյանը, Սահմանական դատարանի նախագահ Ադիլանյանը կարծիքներ են ասել։ Եվ վերջ, այսինքն ինչ է հետևում այս ամենը, այս ամենը հետևում է, որ բոլորը հասկացել են, որ տեխնիկական խնդիր է, փաստաբանական դասական ներկայացվածության մասին խոսք լինել չի կարող, եւ հետեւաբար հարցը փակված է։ Բայց սա տեղի ունի հունվարի 10-ին, Հավանաբար ես չգիտեմ իհարկե Հրայր Թովմասյանը ինչ կարծիք է ասել, այդտեղ չի երևում, բայց երևում է, որ ընդհանուր ըստ էության անցել են առաջ։ Դու դրա մասին կարող ենք դատել ժողովրդի թերթի հետագա ուրեմն այսպես ասած հեքիաթապատումներից, բայց դրանց կանդրադառնանք։ Արտաշես, մենք ձայնի խնդիր ունենք իմ սիրելի հայրենակիցներ, լսվում է հիմա, ահա, ուրեմն Արտաշես, խոսքը փոխանցում եմ ձեզ, ակնհայտոն, հա, ուսումնասիրության վերջին բանը, թույլ տվեք, սա էլ ասեմ, գիտեմ, որ նախաբանը ծանրացնող էր, բայց բոլոր դեպքերում եկեք ասեմ հետևյալը, ուրեմն էլ չեն կարողացել որևէ բան գտնեն, ընդունել են դեկտեմբերի 5-ի փաստը, որովհետև դրա մասին մենք հենց առաջի օրվանից ասել ենք, որ սա սա է, այսինքն այն, ինչ պնդել ենք առաջին օրը ես եւ Սեդա Սաֆանը իր կարճ մեկնաբանության մեջ, առ այս պահը որևէ կերպ, որևէ տարով փոփոխության ենթակա չէ, բայց Արսեն Բաբայանը եւ Սոս Հակոբյանը եւ մյուսները, Սաթիկ Սերանյանը, Թագուի Թովմասյանի կայքը, դրանց լրագրողները ստիպված են եղել ընդունել, որովհետեւ արդեն ցանրական դատարանի տեղեկանքը ստացել են եւ այնտեղ հարցը փակվել է, կա դեկտեմբերի 5 եւ դեկտեմբերի 5-ին Սեդա Սաֆանը իրավունք ունեցել է ներկայացնելու փաստաբանական։ Հիմա ինչ են գտել։ Գտել են նա, որ Սեդա Սաֆանը իր ուրեմն ԱԶ-ն փակել է 32 օր անց, եւ ահա մեր այս իրավաբանական մտքի տիտանների, գիգանտների բանով, ասում է Սոս Հակոբյանը եւ Արսեն Բաբայանը առանձին-առանձին երկուս առանձին-առանձին կրկնել են, Սեդա Սաֆանը 32 օր շարունակ խախտել է օրենքը եւ զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, ես կատակ չեմ անում, սա վերնագիրն է իրենց խորացած ուսումնասիրության, ու չեն ապացուցել, որ ասենք օրինակ մի փաստ չեն բերել, որ 32 օրերի ընթացքում Սեդա Սաֆանը որևէ մուծում է կատարել,
ca vorbe xortat vucian hamar vucarvat gumar inci vor kitek linume jeval jeval. Pat cani vor adzen pakvat chiel Arsen Baban și Sosa Copian, Himael, Torelen, Hangis, Dectemberi, Hingin, Ev Dectemberi, Xanutin, Hangis, Ten Torel, Ev Hurat Sfatus, Sumasul Siam, Aspes Arma Kaharuit, Chakertavor, Hetevuciun în el. Seda Safana, Linelov, Datavor, Iresun Yergu, Or, Shaunak, Zbarvele, Zernar Katiakan, Gorznuiciam. Nu, Envor Alan Lurgia, Kartumem Akan Haita, ha, Vojotev, Arten Urișbanciunem Brnelu, Արդեն համակերպվել են, որ այն ինչ ասվել է հունվարի 19-ին, երբ փորձեցին այս աղմուկը բարձրացնել, ոչինչ չի փոխվում. Թեման սպառիչ փակված է, բոլորը հասկանում են ինչը ինչ է եղել, բոլորը հասկացել են, որ Սաթիկ Սեյրանյանի, Թագուի Թովմասյանի և Արսեն Հակոբյանի, Բաբայանի կողմից հրապարակվածը եղել է կեղծիկ, որպես իրավական գնահատական, հա, և սուտ. Եվ արդեն դա չեն բանալ եւ ընկել են ԱԶԵ-ի փակման ժամկետների հետևից։ Արտաշես, ձեր մեկնաբանությունը այս ամեն ինչի կապակցությամբ ինչ որակում տալ, այստեղ կա իրավունք, կա իրավաբանություն, կա իրավագիտություն, եւ որպես փաստաբան, եւ որպես համանական դատարանի, համանական իրավունքի մասնագետ, ինչի մեջ են մեղադրում Սեդա Սաֆարյանին, խնդրեմ։ Շնորհակալություն, իրականում կա իրավաբանություն եւ կա իրավական աջպարարություն, դրանք ձևով նման, բայց բովանդակությամբ շատ տարբեր երևույթներ են, հա, երբ դու այսպես ասած իրավունքը մակերեսորեն ես ընկալում, բնականաբար քո գնահատականներն դառնում են մակերեսային, հա, ինչ ունենք մենք այս դեպքում։ Տիկին Սաֆարյանը որպես փաստաբան իրականացրել է նախքան սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնը ստանձնելը իրականացրել է ներկայացուցիչ։ Հիմա փաստաբանության մասին օրենքը ես հատուկ դա ինձ մոտ առանձնացրել եմ, որպեսզի ի տարբերություն ոմանց ոչ թե լինեմ մերկապարանոց, այլ լինեմ, այսպես ասած, խոսեմ ըստեղության, փաստաբանության մասին օրենքի 11-րդ ներողություն 17-րդ հոդվածի առաջին մասի համաձայն ներկայացությունը մի քանի դրսևորումներ է ունենում, այստեղ թվարկված է, հա, դրանցից մեկը համապատասխան բողոքի ներկայացումն է դատարան վստահորդի անունից, ինչը որ Տիկին Սաֆարյանը իրականացրել է։ Ինչ վերաբերում է արդեն դրանից հետո, երբ դատարանի կողմից բողոքը հետ է վերադարձվել, այդ կտրոնի հետ կապված այդ տեխնիկական խնդիրը լուծելու համար, այդտեղ ընդամենը կցրել է այդ կտրոնը, հետա ուղարկվել դատարան, հա, այսինքն որպես այդպիսին գործողություն վստահորդի շահերից ելնելով չի իրականացվել, այստեղ պետք է անպայմանորեն ցիտել իրավաբանական օգտություն ցույց տալու տեսակները, որպեսզի նաև մեր ունկնդիրները հասկանան, հա, խորհրդատվության տրամադրում սրա հետ մենք դիմում բողոք գանգատ միջնորդություն եւ իրավական բնույթի այլ փաստաթղթերի կամ դրանց նախագծերի կազմում, դրա հետ եւս մենք գործ ունենք։ Մենք ունենք դեռ, երբ որ Տիկին Սաֆարյանը փաստաբան էր, այո, դեկտեմբերի 5-ով մուտք արված վերակնիչ բողոք, որպես վստահորդի ներկայացուցիչ, քաղաքացիական, վարչական, դատավարությանը մասնակցություն, նաեւ սահմանադրական դատարանի մասնակցություն, չունենք այդպիսի բան, այսինքն փաստացի դատական նիստին մասնակցություն, սրա հետ էլ գործ ունենք։ Քրեական դատավարության կամ վարչական իրավախախտումների գործով մասնակցություն չունենք։ Որպես վստահորդի ներկայացուցիչ գործի քննության մասնակցություն արբիտրաժային տրիբունալում կամ վեճեր լուծող այլ մարմիններում չունենք։ Ներկայացում վստահորդի շահերի պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններում, հասարակական մարմիններում, միավորումներում եւ այլ կազմակերպություններում չունենք։ Եվ վերջ։ Սա է սպա։ Հիմա սա ներկայացուցչության տեսակներն են ըստ փաստաբանության մասին օրենքի 17-րդ հոդվածի։ Սրանից դուրս ներկայացուցչություն, որը որ կարող է մեկնաբանվել որպես փաստաբանական գործունեության դրսևորում, գոյություն չունի։ Հետևաբար, խոսել այն մասին, որ այստեղ մենք գործ ունենք փաստաբանական գործունեության իրականացմանն, դա պարզապես նշանակում է այսպես կարդալ տեքստը կամ չհասկանալ, կամ կարդալ տեքստը եւ դիտմամբ նենգափոխել։ Հետեւաբար, այստեղ մենք
գործ ունենք փաստաբանության իրականացման հետ եւ խոսք այլ գործ ունենք իրական աճպարարության իրական աճպարարության հետ, դա մեկ, երկրորդը, այստեղ շատ կարեւոր մի կա շատ կարևոր մի խնդիր կա, երբ խոսում եմ փաստաբանության իբրև թե իրականացման է, սա հարցի երկրորդ ասպեկտն է։ Փաստաբանության մասին օրենքը վերաբերում է փաստաբաններին։ Տիկին Սաֆարյանը այլևս փաստաբան չէ, հետևաբար իր վարքագծի գնահատումը փաստաբանության մասին օրենքի շրջանակներում դա անգրագիտություն է, կարգավիճակ է փոխվել, եւ այն նորմերը, որոնք պարտադիր են փաստաբանի համար, պարտադիր չեն սահմանադրական դատարանի դատավորի համար։ Հիմա մենք կանրադառնանք սահմանադրական դատարանի մասին օրենքին, որտեղ խոսվում է, այո, խոսվում է, ոչ թե կոնկրետ նշվում է գործնեության տեսակներով զբաղվելու արգելքի մասին, այլ խոսվում է հստակ։ Ես ճիշտ եմ հասկանում, Սեդա Սաֆարյանի վրա փաստաբանության մասին օրենքը տարածվում է միայն մինչև դեկտեմբերի 16-ը, եւ ՍԴ մասին օրենքը տարածվում է դեկտեմբերի 16-ից հետո։ Այո, այո, այո։ Հիմա սահմանադրական դատարանի մասին օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն, սահմանադրական դատարանի դատավորը չի կարող զբաղեցնել իր կարգավիճակով չպայմանավորված պաշտոն պետական կամ տեղական ինքնակառավարման մարմիններում, որևէ պաշտոն առևտրային կազմակերպություններում, զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, կատարել վճարովի այլ աշխատանք, բացի գիտական, կրթական եւ ստեղծագործական աշխատանք։ Չունենք այդպիսի դեպք, նույնիսկ իրենք չեն հայտնաբերել, որ ԱԶ-ում ինչ որ գործունեություն է ծավալել։ Տեսեք, այստեղ հիմնական արգելքը հետեւյալն է։ Դու չես կարող զբաղեցնել քո կարգավիճակով չպայմանավորված որևէ պաշտոն, իրավունք չունես իրականացնել որևէ վճարովի աշխատանք, բացի գիտական, մանկավարժական եւ կրթական աշխատանքից, եւ իրավունք չունես իրականացնել ձեռնարկատիրական գործունեություն։ Իսկ ինչ է նշանակում ձեռնարկատիրական գործունեություն։ Դա ԱԶ-ը բացել փակելը չէ, ինչպես ֆորմալիստական առումով ներկայացնում են ոմանք։ Մարդ կարող է իր անունով 8 ՍՊ ունենալ, բայց այդ ՍՊ-ներից եւ ոչ մեկը չաշխատի։ Ուղղակի բաց է մնացել, ընդհանրակարգային հարց է, այսինքն դու եթե զրոյական Արսեն Բաբայանը եւ Սոս Հակոբյան նեղվում են, ասում են, «Էդ ինչու կարող էիր նոյեմբերի 30-ին նամակ գրել, որ խնդրում եմ դեկտեմբերի 16-ից դադարեցրեք իմ փաստաբանական լիցենզիան»։ Հա, իրենք են ասում, ես իրենց եմ մեջ բերում, ասում եմ, «Էդ ինչու կարող էր Սեդա Սաֆարյանը դեկտեմբերի նոյեմբերի 30-ին դա գրել, որ դեկտեմբերի 16-ից կասեցրեք իմ լիցենզիան»։ Չէր կարող կոպիտացած Արսեն Բաբայանին հուզում է, թե ինչու ավելի վաղ չի փակվել ԱԶ-ն։ Այսինքն ոմանք փորձում են ռեգիստրից ավելի ռեգիստր լինել։ Հա, այդ հնարավոր է։ Պետական ռեգիստրը դրանով չի անհանգստանում, դրա հետ կապված։ Բայց Արսեն Բաբայանը անհանգստանում է։ Իմաստը ի՞նչն է կարևոր։ Ձեռնարկատիրական գործունեության մասին շատ սպառիչ անդրադարձ կա քաղաքացիական օրենսգրքում, եւ նաեւ սահմանադրական դատարանի որոշումներից մեկը, որի մասին քաջ գիտի նաև Հրայր Թովմասյանը, խոսում է այն մասին, թե ինչ է ձեռնարկատիրական գործունեությունը։ Ասում է, սեփական ռիսկով իրականացվող գործունեություն է, որի նպատակն է ապրանքների վաճառքի, ծառայությունների մատուցումից, աշխատանքների կատարումից շահույթ ստանալը։ Այսինքն ԱԶ-ը բացելը զուտ պետության հետ հարաբերվելու եղանակ է, այսինքն որպեսզի պետությունը կարողանա սահմանական դատարանի մասին օրենքը ասում է, թե սահմանական դատարանի դատարանը։ Իհարկե, ոչ, ինքը ասում է ձեռնարկատիրությամբ մի զբաղվի, շահույթ մի ստացի նշած գործունեության տեսակներից։ Չունեն փաստ, իրենք չեն հրապարակել որևէ փաստ, իրենք հրապարակել են փաստ, որ Սեդա Սաֆարյանի ԱԶ-ն փակվել է ոչ Արսեն Բաբայանին հարմար ժամկետներում, հա, դա մոտավորապես նույնն է, եթե ասի մարդ ասի, ես գումար չունեմ բանկում, ասի, ոնց չունես, բա դու հաշիվ ունես բանկում։ Հաշիվ ունենալ բանկում դեռ չի նշանակում գումար ունենալ բանկում, ինչպես նաև ԱԶ-ը բաց ունենալ ռեգիստրում դեռևս չի նշանակում զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Եվ որ ամենակարևորն է այստեղ, պետք է արձանագրել հետևյալը, որ ես միտքս կիսատ մնաց, որ ԱԶ-ն, ՍՊ-ն եւ մնացած կազմակերպային իրավական ձևերը ստեղծվում են նրա համար, որ պետությունը քեզ հաշվ առի եւ պետությունը քեզ հարկի։ Հարկի։ Դա պետության հետ քո հարաբերություններն են, այլ ոչ թե քո բուն գործունեությունը։ Բուն գործունեությունը չափվում է հետեւյալ կերպ. բռնել ես կանխիկ գործարք կատարելիս։ Ոչ, հետեւաբար խոսել ձեռնարկատիրական գործունեության մասին անիմաստ է եւ դա անգրագիտություն է։ Հետեւաբար դե իրենք ասում են ձեռնարկատ պատկերացնում եք, իրենք նույնացնում են ԱԶ-ը ունենալը ձեռնարկատիրական իրավաբանը, անունով իրավաբանները,
Հավասարության նշան են դնում, երբ ձեռնարկատիրություն, ձեռնարկատիրական գործունեություն և ազը ունենալ բարերի միջև։ Ասում եմ, եթե ազը ունես, ուրեմն բանը, ուրեմն ձեռնարկատիրական գործունեություն ես ծավալում։ Այն հայտնի անեկդոտն է, չէ՞, ասում եմ, դե որ դու այդքանն անում ես, դու ոտդ ոտիդ էլ կգցես, լևի էլ կգնաս, հիմա սա է, ասում եմ, եթե կլորա, ուրեմն քառակուսի, ուրեմն քառակուսի, կամ ասենք նա, եթե կլորա, ուրեմն նարնջագույնն է, հիմա այդ տեսանկյունից մենք կարող ենք փաստել հետևաբար հետևյալը. Տիկին Սաֆարյանի, Սեդա Սաֆարյանի գործունեության մեջ բացակայում է փաստաբանական գործունեության որևէ ապացույց, այո, եւ որովհետեւ ես նշեցի, թե որն է փաստաբանական գործունեությունը, բացակայում է ձեռնարկատիրական գործունեության կոմպոնենտը, եւ որ ամենակարևորն է այստեղ ընդհանրապես փաստաբանության հետ կապված որևէ հարց այլևս Տիկին Սաֆարյանին չի վերաբերում, դա վերաբերում է փաստաբաններին, փաստաբանության մասին օրենքի վրա հղում կատարելը սահմանադրական դատարանի դատավորի վերաբերմամբ, դա կրկին իրականության բացարձակ նենգափոխում է, դա նույնն է, թե երբ ասենք պատգամավորը դառնա օրինակի համար, չգիտեմ, նախարար, բայց նրա վարկակիցը գնահատելիս ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը կիրառվել։ Այո, այսինքն մենք պետք է հասկանանք, որ կարգավիճակների տարբերությունը փոխում է իրավական ռեժիմները։ Այստեղ մենք ընդհանրապես ունենք հետևյալ խնդիրը՝ ստեղծել աղմուկ, հույս ունենալ, որ մարդիկ, ովքեր որ քեզ կլսեն, պարզապես տեղյակ չեն խնդրից, մասնագետ չեն կամ չեն գնա ստուգեն քո ասացի ճշմարտացիությունը։ Դա դասական հնարք է, բայց փառք Աստծո, որ Հայաստանում կան գրագետ բավարար թվով մարդիկ, որոնք կարողանան այդ կեղծ օրակարգին հակադրել իրական օրակարգը եւ հանրությանը կներկայացնեն ճշմարտությունը։ Արդաշես, երկրորդ հարցը տամ եւ արդեն խոսենք այդ աղմուկի պատճառների մասին Ռուբեն Մեհրաբյանի հետ, բայց քանի որ իրավական աջպարարություն ասեցիք, ես ճիշտ ասած զարմացա, լավ, ուրեմն Արսեն Բաբայանը եղել է Հրայր Թովմասյանի աշխատակազմի ղեկավարի տեղակալը, կարծեմ, ազգային ժողովում։ Ինքը ասում է, որ ես ազգային ժողովում աշխատել եմ Հրայր Թովմասյանի հետ, դա իր գրառումից եմ ասում, մեկ տարի վաղեմության գրառում էր, եւ նաեւ աշխատել է աշխատակազմի ղեկավար արտադրության նախարարությունում։ Ահա, հիմա այն, որ Արսեն Բաբայանը բացահայտ թելերով կապված է ուրեմն Հրայր Թովմասյանի հետ, սա փաստ է, եւ նա հանդիսանում է նաեւ Արթուր Վանեցյանի կուսակցության անդամը, ինչ տեղեկություններ են հասել դեռևս չստուգված, որ մյուս փաստաբանը Սոս Հակոբյանը նույնպես քավուրսանիկական հարաբերությունների մեջ է գտնվում այս երկու անձանցից որևէ մեկի հետ, թե որևէ մեկի հետ իական չի, որովհետև դրանից պատկերը չի փոխվում, որովհետև մենք գործ ունենք փոքր թվով մի խմբի հետ, որը ուզում է իր կարողություններից ավելի աղմուկ բարձրացնել։ Եվ այս աղմուկ ստեղծողների մեջ, մինչև այսպես ասած կհրապարակեին իրենց խորքային ուսումնասիրությունը, ուրեմն 168 ժամ կայքում, դեռևս մինչև կհրապարակվեր, որ բագիտեք, Սեդա Սաֆարյանը ունի ԱՁ, որը չի փակել նոյեմբերի 30-ին, այլ փակելա հունվարին, ահա, դե մի կողմ եմ թողնում ես երկու փաստաբան պարոնների գիտելիքները, ասում եմ, 32 օր շարունակ զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ, չկա ապացույց, որ Սեդա Սաֆարյանը այդ օրերին ձեռնարկատիրական, այո, ԱՁ եղել է, չի կարող լինել, այո, որ Սեդա Սաֆարյանը ուրեմն իրենք, բայց իրենք տանում են այդ աջպարարության դաշտ, բայց ամենազարմանալին նա է, որ 168 ժամում Սիրանուշ Սահակյանը, ինչպես ներկայացվում է հանրությանը, միջազգային եւ համեմատական իրավունքի կենտրոնի միջազգային, հիմա կարդամ, եւ համեմատական իրավունքի կենտրոնի տնօրեն Սիրանուշ Սահակյանը անդրադարձել է այս խնդրին, մեջբերել է ուշադրություն, հենց քան շատ լավ բացեցիք, որովհետև դուք տեղյակ չեք այս հարցազրույցի մասին, 3 րոպե մի 16 վայրկյանում Սիրանուշ Սահակյանը հասցնում է Սեդա Սաֆարյանի վրա տարածել համ սահմանական դատարանի օրենքը, համ փաստաբանության մասին օրենքը,
Թեպետ դուք բացատրեցիք, որ Սեդասաֆանի վրա փաստաբանության մասին օրենք չի կարող տարածվել։ Հիմա այսքանն անելուց հետո Տիկինը խոսում է կրկին ձեռնարկատիրական գործունեության մասին, ակնհայտա չէ, որ Արսեն Բաբայանը և Սոս Հակոբյանը նրան ասել են, որ ԱԶ-ն բացել, այսինքն գուցե Սիրանուշ Սահակյանին չեն ասել, որ բագիտես փաստ չենք հայտնաբերել, որ նա ուրեմն ձեռնարկատիրական գործունեությունը ծավալել։ Ոչինչ, փաստ չենք բանալ, բայց խոսում ենք դրա մասին։ Առաջինը սկսում է առանց փաստի խոսել Սիրանուշ Սահակյանը, մինչ Արսեն այս հարցազրույցը ավելի վաղ է հրապարակվել, քան Արսեն Բաբայանը և Սոս Հակոբյանը կհրապարակեին խորքային ուսումնասիրության արդյունքները։ Եվ Սիրանուշ ջան, կարդում եմ ձեզ, հարգելի Տիկին Սիրանուշ։ Մյուս կողմից մենք ունենք նաև փաստաբանության մասին օրենք, ուշադրություն դարձեք, Սեդասաֆանի վրա տարածվում է փաստաբանության մասին օրենք, որը ունի կարգավորումներ, երբ փաստաբանական արտոնագրի լիազորությունները կասեցվում են հանրային ծառայության ներգրավելու հիմքով, և այստեղ ըստ էության մենք գործ ունենք կասեցված արտոնագրի հիման վրա լիազորությունները իրականացնող դատավորի հետ։ Կարծում եմ այստեղ մենք ունենք կոպիտ խախտում, իսկ այն, որ այս խախտումները կարող են չընդունվել, մերժվել անհրաժեշտ մշակույթի բացակայության մասին, մշակույթ, որի պայմաններում Հայաստանը որևէ լավ հանգրվանի չի հասնելու։ Սա բավարար չի, Սիրանուշ ուրեմն Սահակյանը էլի խոսում է ինչ-որ ընդհանուր ձեռնարկատիրական գործունեության մասին, առանց փաստի, իրավաբան, հա՞, անկեղծ ասած, ես մի առիթով Սիրանուշին դիմել եմ և ասել եմ, հարգելի Տիկին Սիրանուշ Սահակյան, մենք ձեզ խնդրում ենք հեռու մնալ ռազմագերիների հարցերին, որտեղ եթե սա է գիտելիքների մակարդակ և պրոֆեսիոնալիզմի չափը, մի վնասեք գործին։ Հիմա էլի եմ ուզում հորդորել Տիկնոջը, որ զբաղվեք Սեդասաֆանով, զբաղվեք Զարույն Աշկանով, զբաղվեք Ստեփան Սաֆարյանով, ինչով ուզում եք զբաղվեք, բայց միայն միջազգային աճամներում, Հագայի դատարանում մեր հայցերով մի խոսեք և ռազմագերիների թեմաներով մի խոսեք, որտեղ սա ներեցեք իրավաբանություն չի։ Հիմա ինքը ինչ ասում, ինքը ասում է, չունենալով փաստ, խոսում է Սեդասաֆանի ձեռնարկատիրական գործունեության, այսպես ասած, արգելված լինելու մասին, ասում է, դեկտեմբերի 16-ից հետո փաստաբանական գործունեությունը կասեցվել է, ճիշտ ասում, բայց ներեցեք, ներկայացության մասին չի մանաս Սիրանուշ Սահակյանը, որ դեկտեմբերի 5-ի հայցադիումն է, ինքն էլ աշխարժանցել է հարցը, ի դեպ, մի հատ տեղ չեք գտնի, որ ինքը այդ 3 րոպեվա մեջ գոնե ասի, բա գիտեք, հարգելի հանրություն, ես էլ եմ իրավաբան, գիտեք, հոգուն մեղք չի կարելի անել, որովհետև երբեմն դատաները մեզ հետ են վերադարձում, դուք գոնե տեղյակ եք, օրինակ, իմ հայցադիմումը հետ է վերադարձել, ասել են Սաթիկ Սեյրանյանի հայրանունը չի գրվել, իմ դատավորն է եղել Արմենուհի Բադիրյան, որին իրենք շատ սիրում և վստահում են, հիմա գնան, բացեն, տեսնեն, շատ դեպքեր կա, որ դա նաև առաջարկ, այսինքն տեխնիկական խնդրի պատճառով հետ է վերադարձվում, հիմա կարծես թե Առաջինացյանին դատարանն էլ տեղյակ չէր, որ Սեդասաֆանը բողոքում է, մի խոսքով, կտրոնի հանգամանքը, սա էլ Սիրանուշ Սահակյանի մասը։ Ռուբեն, երկու փաստաբանները թելով կապված են, քաղորսանիկական և անցյալով կապված են Հրաչ Թովմասյանի հետ և Արթուր Վանեցյանի հետ, նրանցից մեկը առնվազն համարվում է Արթուր Վանեցյանի կուսակցության անդամ, եթե իհարկե չի կասեցրել իր գործունեությունը, երկուսն էլ Սոս Հակոբյանը հայրենիք կուսակցության առավել քան, այսինքն մենք ունենք կուսակցական քաղաքական գործունեության ներքո հանդես եկող երկու անձինք, որոնք կապված են և Հրաչ Թովմասյանի և Արթուր Վանեցյանի հետ, մենք ունենք Թագուհի Թովմասյան, որը ինչպես Արթուր Վանեցյանը, չունենալով ներկայացուցչական թվով ձայներ, այնուամենայնիվ Հրաչ Թովմասյանի գրած ավանդրության իրավունքի ուժով պատգամավոր են դարձել, մի քիչ զավեշտալի է, որ չեն ընտրվել, չեն անցել խորհրդարան, բայց պատգամավոր են դարձել, սա էլ մի կողմ դնենք, միգուցե Թագուհի Թովմասյանը երախտագետ լինելու բան ունի, այլ պարագայում ինչպես էր, ի վերջո պատգամավոր դարձավ ԿՊ-ով, հետո իմ քայլով, հետո փախավ այդ խմբակցությունից, ճողոպրեց, անցավ հեղափոխության հակառակորդների, այսինքն հեղափոխության ալիքի վրա եկավ, պատգամավոր դարձավ, հետո ճողոպրեց այդ թիմից, չեմ խոսում նրա մասին, որ թե ինչպիսի ինֆորմացիոն արտահոսքեր էին տեղի ունենում իմ քայլից
նրա թերթի միջոցով, հետո անցավ հեղափոխության հակառակորդների ճամբարը, չընտրվելով պատգամավոր, չհավաքելով ձայներ եւ միայն Հրայր Թոմասյանի գրած ուսումնադրության շնորհիվ դարձավ պատգամավոր։ Հիմա սա էլ մի սուբյեկտը, այս պերսոնաժը, մեր այս աղմուկ բարձրացնողների, եւ չորրորդ պերսոնաժը ներողություն Սաթիկ Սեյրանյանն է, որը կրկին շատ սերտորեն կապված է այս թիմի հետ, հա, եւ անմնացորդ որևէ բան չխնայելով քարոշչական եւ այլ աջակցություն ցուցաբերում էս ամեն ինչին։ Եվ հետաքրքիր է, գիտեք, որն էր Ռուբեն, որ եւ որ փետրվարի 10-ին Արսեն Բաբայանը եւ Հայկ Պետրոսյան, Հայկ Արտաշես, ինչպես էր ազգանունը, փաստաբանի Հայկ Սոս Հակոբյան, ներողություն, երբ Սոս Հակոբյանը ներկայացրեցին արդյունքները, զարմանքիս, իմ զարմանքին չափ չկար։ Մյուս մամուլը այնքան անլուրջ էր վերաբերվել սրան, եւ իսկապես հանուն արդարության չես էլ կարող սրան լուրջ վերաբերվել։ Սեդա Սաֆանը ունի ԱԶ-ը, հետեւաբար ծավալումա անհատ ձեռնարկատիրական գործունեություն, ոչինչ, որ ոչ կանխիկ, ոչ անկանխիկ որևէ գործարք չի արել, եւ որևէ լրատվամիջոց սա չէր լուսաբանել։ Հիմա մնացած ես ունեմ մարզակոշիկ, ուրեմն արագավազորդ։ Հա, էտա, շատ լավ դերավորմացությունը։ Ռուբեն, ինչ ես կարծում, ինչու է այս խմբի մոտ Սեդա Սաֆարյանի անձը, որպես ասամնական դատարանի դատավոր, այսպես գրգիրներ առաջացրել, եւ ինչ կա այս խնդրի տակ թաքտված, ձեր առաջին հայրենիք չկարողացան փրկել, Սամակատ ինքնագլդոր ներքշեցին բանում ազատության հրապարակում, չփրկվեց Արցախը, Լաչինի միջանցքով ծպտուն չեն հանում, թքած ունեն Վարդենիսի այդվում եւ Վարդենիս քաղաքի ծագումով Թագուհի Թոմասյանը, հեչ պետք ներնել չի, որ 15-16 տարեկան աղջկա սպանության գործով մեղադրյալ չկա, այն ու մեղադրում էին, 18 տարի անցել այդ գործից, պետքները չի, որևէ մեկի, որևէ իրավաբանի պետքը չի, բայց ընկել են տարերի, ստորակետների, բարերի, չգիտեմ ինչերի հետևից, չնայած դա իսկապես վերաածվել արդեն զավեշտի եւ իրական աճպարարության։ Ինչու են այսպես կենտրոնացել, ում համար են հնչում, ղողանջում զանգերը։ Շնորհակալություն։ Դուք շատ համապարփակ ձևով ներկայացրեցիք, թե ինչ է տեղի ունենում սահմանադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանի շորժ, ինչ-ինչ իբր կոպիտ խախտումների ենթադրյալ, հա, ասենք, տենց, ու մանրակրկիտ իբր հետազոտություն է տարված, հա, եւ հետաքննություն, ես կասեի, Արտաշեսը շատ լավ ներկայացրեց, մեկնաբանեց իրավական տեսակետից ինչ-ինչուց, բայց այստեղ ամենակարևորը հետևյալն է։ Այնպես չէ, որ Տիկին Սեդա Սաֆարյանը ունի մեր կողմից պաշտպանելու կարիք։ Սեդա Սաֆարյանը իր պարտականություններն ու իրավունքներն ու հրաշալի միշտ իմացել է, գիտի և պատշաճ ձևով տեղեկացրել է սահմանադրական դատարանին։ Սահմանադրական դատարանն էլ ըստ էության հարցը քննարկելով հավելյալ ասելիք չունի, քան այն, ինչ արդեն ասվել է, գրվել է, հանձնվել է թղթին, ավելի ճիշտ կայքին, հա, եւ դրանով համարել է իր ասելիքն ավարտած, այդպես որ այդ իմաստով մենք այստեղ չի մեկնաբանում, բայց մեկնաբանել է առաջինիս պահին։ Հարցում արեք, թող մի հատ էլ մեկնաբանեն, եթե այդ գրելն էլ չի բավարարում ձեզ, հարցում արեք, թող մեկնաբանեն, ի վերջո, հա, մարդկանց իրավունքներ, հավելյալ տեղեկություններ իմանալու, երբ դա իրենց հետաքրքիր է, թող դիմեն, բայց մենք այստեղ տենում ենք այլ բան։ Մենք այստեղ տեսնում ենք, որ կա հստակ խմբային շահեր հետապնդող մի մարդկանց մի շարք, որոնց ինչ-որ բան է անհանգստացնում,
Եվ նրանք իրենց այդ անհանգստությանը հաղորդ տալով թիրախավորել են մի անձի, որը հանգստությանը բավականին հայտնի է, բնականաբար իր գործունեությամբ, և այստեղ նաև շատ հստակ է քաղաքական աֆիլիացիան այս ամենի ինչ, ուղղակիորեն հստակ է։ Ինչու այդ խմբակը։ Ու հենց ինչու հենց այսպիսի քաղաքական շահ եկավ և միախառնվեց, այս թվում է, թե մատից ծծած ինչ-որ մի գործին։ Այստեղ բացվում է իհարկե նաև այս ամենի քաղաքական շերտը։ Իսկ դա հետևյալն է։ Այո, մեր երկրում 18 թվականից հետո հայտարարված է ռեֆորմների օրակարգ, ռեֆորմների գործընթաց, որից մենք ունենք չնայած նաև արժանին մատուցելով արված ահռելի ծավալի աշխատանքի, բայց այնուամենայնիվ մենք նաև ունենք շատ և շատ հիմքեր քննադատելու իշխանությանը, այդ ռեֆորմների ամենակարևոր մասերից մեկը և ամենա, այսպես ասենք, զգայուն և ցանկացած իշխանության համար վտանգավոր մասի, դատական իշխանության ռեֆորմների հարցում խիստ դանդաղելու մեջ, որը նաև, որի հիմքում է նաև այն, որ այդպես էլ անցած 20 տարիներին իրավաքաղաքական գնահատական չտրվեց, և մարդիկ, որոշ մարդիկ, ովքեր համարում են, որ այս ռեֆորմները ուղղակի հակասում են իրենց շահերին, մենք լսել ենք նաև ներհամակարգային դիմադրության մասին ռեֆորմների, մենք նաև տեսնում ենք, որ այդ ներհամակարգային դիմադրությունը նաև սնուցվում է համապատասխան խմբային շահեր հետապնդող այսպիսի կղզյակների միջ, այս ամենը շատ, գիտեք ինչ, մեր քաղաքացում, հատկապես մեր սերնդի, հայտնի է շատ մի, այսպես, մեծ լսարան ժամանակին հավաքող իտալական ծովահրեշ, այո, Սպրուտից կոմիսար Կատանին բոլորը հիշում եք։ Եվ ով է կոմիսար Կատանին, Արթուր Մանեցյանը։ Չէ, այստեղ կոմիսար Կատանին այստեղ Հայաստանի Հանրապետությունն է ինքը։ Եվ քաղաքացիները, ովքեր իրենց համարում են, որ առաջնային այո պետության շահն է այս պարագայում, որովհետև այս անվտանգության այս մարտահրավերների պարագայում ռեֆորմների օրակարգը դա պետության կարողությունների մեծացման օրակարգ է։ Պետության անվտանգության, ներքին անվտանգության, պաշտպանության օրակարգ է։ Եվ սա չհասկանալ ուղղակի, ինչ ասեմ, լուրջ պրոբլեմի հետ գործում է։ Հիմա դառնանք այդ խմբային շահեր հետապնդող պերսոնաժներ, հետխորհրդային պատմությունը նայելով, բազմաթիվ երկրներում, հետխորհրդային տարածքի, մենք տեսնում ենք, որ բարեփոխական իշխանությունները գալիս և սայթակում էին մի բանի վրա, այդ բանի անունն էր դատական ռեֆորմներ և դատական համակարգ, այսինքն ռեֆորմները վիժեցնելուն ուղղված քայլերը հատկապես էֆեկտիվ են, երբ այդ քայլերն արվում են հենց դատական իշխանության ուղղությամբ, և ռեֆորմների վարկաբեկումը, արգելակումը, իսկ հետո վերջնական վիժեցումը շատ հեշտ է ստացվում սահմանափակ անձանց մասնակցությամբ, Օստապ Բենդերի ասած քրեական օրենսգրքի 4-րդ եղանակ կառույցից ոչ մի չի առնչվում քրեական օրենսգրքի հետ։ Այո, այո։ Այս ամենը կիրառելով և ինչպես ասում են նաև իրար հետ իրար պասեր տալով, իրենք հասնում են իրենց ուզածին, որպեսզի այն կոռումպացված քրեաօլիգարխիկ համակարգի պայմաններում իրենց ունեցած
արտոնություններ չկործնեն։ Այո, որովհետև ովքեր են այս դատական իշխանության մեջ այս ռեֆորմների դեմ շահեր ունեցող մարդիկ։ Սա նրանք են, ովքեր կամ որոշ ջանքերով, կամ որոշ շահերից ելնելով այս համակարգը իրենց ցանկացած արարքի համար ինդուլգենցիա դուրս գրում եւ ապահովում էր նրանց անձեռնամխելիությունը, նրանց կարելի էր ամեն ինչ։ Հա, տեսեք, այս հետխորհրդային քրեա օլիգարխիկ ռեժիմները, որոնք ըստ էության իրենցից ներկայացնում էին պետության զավթման արդյունք, նաեւ շատ էին հիշեցնում այն դուչեի ստեղծած պետությունը, ամենայն դեպս գալիս եւ այլասերվում էին դրան։ Մենք այսօրվա Ռուսաստանում օրինակ տեսնում ենք դրա արդեն բյուրեղացված վիճակը, հա, երբ յուրայիններին կարելի է ամեն ինչ, հակառակորդներին օրենք։ Այս էր այս դատական համակարգը գալիս էր դա վավերացնելու։ Եվ այո, այս ամենը արված էր հենց սա, իրոք մի տենց ծովահրեշ էր, սպրուտ էր եւ մեջ ներառում էր փաստաբանների, քննիչների, դատավորների, դատախազների եւ դատավորը վերջին վերջին օղակ մեջատը խփող, նա այո, մամուլ, հերքը կրիմինալ, որոնք կարող էին նաեւ այսպես ասենք ուժային ներգործություն կատարել, ոստիկանության որոշ ինչ-որ օղակներ, քաղաքական տարեր կամ քաղաքականացված մերձ քաղաքական տարեր, այո, եւ ամենը ապահովում էր այն, ինչ ասացինք, այս մարդկանց անձեռնամխելիություն, այս մարդկանց բարեկեցությունը հանրության հաշվին, հա, էլի գալով դասականին, հա, իրաց գործը, այո, նրանք ուզում էին ապրել հասարակության հաշվին, բայց հասարակությունը նրանց հետ համաձայն չէր։ Հիմա մենք տեսնում ենք նաև, որ մի այսպիսի զուգադիպությամբ, չգիտեմ, այդ զուգադիպություն բառը չակերտներով ասեմ, թե անչակերտ, բայց բանավոր խոսքում չակերտ չկա, բայց այնուամենայնիվ այդ հարցը ինձ մնում է իմ համար անպատասխան առերևույթ, այսպես ասենք, այսպիսի զուգադիպություն կա, որ այս մարդկանց նաև խիստ մտահոգում է Հայաստանի խելոք պահելը Ռուսաստանի առաջ, հա, որ ինչու Հայաստանը խելոք չի պահում իրեն, հա, եւ իրենք խիստ մտահոգվում են, հատկապես հենց այս նույն թևը, նույն սպրուտի այդ տարբեր շոշափուկները, թաթիկները, ոտիկները, չի դեմ բդիկները, նորից դասական գործի գրած գրվել վերջույթները, լավ, այսպես հավիտատիկը, բդիկը, իմ սպրուտից եւ ըստ էության, այո, մենք գալիս ենք մի եզրակացության, որ Հայաստանի ռեֆորմների օրակարգին, գործընթացին, սրանք դեմ լինելով, չեն ուզում, որ Հայաստանը այս ճահիճից դուրս գա։ Ինչի համար, որովհետև իրենք զարկվում են իրենց բոլոր ունեցած արտորնություններից եւ հասարակության հաշվին ապրելու հնարավորություններ։ Այո, ժողովրդավարությունը բոլորին տալիս է հավասար իրավունքներ եւ հնարավորություններ, ամեն մեկը որ իր երջանկությունը կերտի իր պատկերացրած ձևով, չխանգարելով ուրիշի, բայց մարդիկ ուզում են նստել բոլորի գլխին եւ նստած մնալ բոլորի գլխին, ինչը նրանց բայց թույլ չի տրվի։ Եվ մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ ինչ որ բան, ավելի ճիշտ շատ բան նաև այս դատական համակարգում արվում է եւ արվում է դժվարությամբ,
Եվ մենք կարող ենք առանձին մարդկանց նշել, ովքեր իրենց անձնական մեծ ներդրումն ունեն, որպեսզի այդ ռեֆորմները այնտեղ կայանան, եւ այստեղ Սեդա Սաֆարյանը այդ մարդկանցից մեկն է։ Բնականաբար հենց այս նման բծախնդրությունը, որ ավելի երևի լավ բաների կիրառման համար կարող է պիտանի լինել, նրանք թիրախավորել են այո Սեդա Սաֆարյանին, Սեդա Սաֆարյանի նմաններին, այսինքն մենք գործ ունենք ոչ թե Սեդա Սաֆարյանի այսպես իբր գործի հետ, այլ մենք գործ ունենք Սեդա Սաֆարյան երևույթի թիրախավորելու, այս անձերի, ոչ թե նույնիսկ ոչ թե այս անձերի, այլ անձ երևույթների կողմից։ Այսինքն այստեղ այո պայքար է գնում ռեֆորմների եւ ռեֆորմների հակառակորդների միջով։ Եվ այս ինչ դուք կարդացիք, Ստեփան եւ Արտաշեսը ծա մեկնաբանեց զուտ իրավական առումով, դրա, այսպես ասենք, այդ այսբերգի երևացող, լավ, ասենք, այս վերջին օրերին էլ ցծված, այսպես, չէ, ես կողնեմ այլ նոր փաստեր բերել Ռուբեն։ Հիմա կարող են մեզ էլ ասել, «Վա, դուք էլ ձեր խմբային շահն ունեք»։ Ես չգիտեմ, ի՞նչ խմբային շահը։ Այո, խմբային շահը իմ, ձեր, իմ նմանների, ձեր նմանների խմբային շահ, որպեսզի Հայաստանը լինի ժողովրդավարական եւ իրավունքի գերակայության, իրավունքի գերակայության, ինքնիշխան, ֆաշիզմից հեռու, գրպանահատներից, այո, երկիր, որը որտեղ, այո, մեր երեխաներն են, նրանց ապագա երեխաներն են մեծանալու, հա, եթե սա կհամարեք խմբային շահ, գնացեք ինչ ուզում եք, համարեք ձեր պրոբլեմն։ Բայց եթե դուք թիրախավորում եք, մեզ այլ բան չի մնում, քան փորձել այս ամենը պարզաբանել, այս ամենին պատասխան տալ եւ նաեւ հարց տալ. Դուք որ իրավունքով եք ուզում մեր գլխին բոլորի նստել, հա, տիկնայք եւ պարոնայք, հարցս թողնում եմ ռետորական։ Իսկ մեկ էլ ինչ վերաբերվում է դատական իշխանությանը, այո, այդ թևը ամենապրոբլեմայիններից մեկն է Հայաստանը, այո, այդտեղ ռեֆորմների դանդաղումը, ընդհանրապես ռեֆորմների քաղաքականության ամենաթույլ օղակն է, եւ այստեղ դանդաղումը սպառնալիք է ազգային անվտանգության համար։ Ես կարող եմ ցած ուղիղ պատճառը հետևանքային կապը բերել եւ ցույց տալ, եւ մենք նման ճոխություն իրավունք չունենք մեզ թույլ տալու։ Այս ամենը նաև հիշեցնում է այսպես յուրովի մի deep state բառից ամենաբացասական իմաստով, որը դեռ կազմակերպված չէ։ Կազմակերպված չէ, դրա համար էլ մենք տեսնում ենք, որ ամեն մի կատակլիզմի պարագայում, որոնք կարող են տեղի ունենալ մեր երկրի շուրջը, մեր երկրի հետ, այնպես ինչպիսին 44-օրյա պատերազմին հաջորդած 8-ամսյա հիբրիդային պատերազմի եւ տերրորի ժամանակաշրջանում էր, այո, տերրորի կոչեր անողներ էին ի հայտ գալիս հրապարակային, բարձրագույն պետական պաշտոնյաների ծեծողներ էին ի հայտ գալիս, որոնց նոր-նոր մի քանի օր առաջ են ինչ-որ մարդիկ մարդկանց կալանավորել, մինչև հիմա նրանք անպատիժ էին, ինչի, այս ծովահրեշներ իրենց տարբեր շոշափուկներով պահում նրանց, եւ այս նույն այսպես կոչված մտահոգների շրջանակներ, որ այդ ամեն ինչ երաժշտության ժողովրդական
երաժշտության լեզու տերմինաբանության պասած, այդ ամեն ինչի քաղաքական դամքաշներն էին, ճիշտ է, ճիշտ է, ինչպես ասում են, շրջանը փակվեց, եւ այսպես այս կիրքը, որը գալիս է այս ձեր կողմից ներկայացված, այս բան պետք է մարդուն ինչ-որ բան ստիպի չդնի, այսպես ինչ-որ մանրակրկիտ, այսպես բծախնդիր ձևով, ինչ-որ թիվ, դատաներ, թե ով ինչ արեց, ինչի համար, որքան, որտեղ ու մանիպուլացնի, եթերային ժամանակ սպառի դրա համար, որտեղից է սնվում այդ կիրքը, փողեր, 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 այո, եւ ինչու հենց այս ուղությամբ, որովհետեւ Սեդասաֆարյանները ուղիղ սպառնալիք են նրանց մեր գլխին նստած մնալու այդ շարունակականությանը եւ պետության վզից կախված մնալու, ահա եւ ողջ եղելությունը իմ սուբյեկտիվ պատկերացումը։ Շնորհակալություն Ռուբեն։ Արտաշ, ես հարց ունեմ տալու, որովհետև այդպես չի որ ամփոփ մենք երկրորդ ռաունդին կարճ կանենք, բայց ես ապշացի թե ինչպես Ռուբենը լրացրեց այն փաստական հիմքերը, որոնք իր վերլուծությամբ բանալեց, ուրեմն միջ Սեդասաֆանի շուրջ այս խումբը աղմուկ կբարձրացներ, ազնիվ խոսք, բացարձակապես շատ պատահական ուղղակի ծանոթներից մեկը ինձ տեղեկապահում, որ բագիտեք Երևան քաղաքի դատարաններից մեկում ամսի փետրվարի 9-ին տեղի ունեցել Հրաչ Թովմասյանի եւ Նորայր Փանոսյանի գործով դատական նիստ, հոգուս մեղք չանեմ, ես երբեք նախկինում առանձնապես չէի ուսումնասիրել գործը, ինձ դա առանձնապես ժամանակս էլ չէր հերիքել հանունարդարությամբ, այդ երբ կարդացի, ուրեմն պարզվում է, 3 տարի է դատարանում գործ է քննվում, որտեղ ըստ էության Նորայր Փանոսյանը, որը եղել է Հրաչ Թովմասյանի օրոք այդ քաղաքացական կառավարության ակտերի գրանցման գործակալության ծառայության պետ, հա ճիշտ եմ հիշում ես, նոտաների վերահսկողության, ներողություն եմ խնդրում, նոտաների վերահսկողության վարչապետ, ուրեմն Հրաչ Թովմասյանի հետ միասին մեղադրվում է մի հետևյալում. Ըստ մեղադրանքի 2010 թվականի չէ 2014 թվականը արտադրության նախարար եղած Հրաչ Թովմասյանը, օշտված լինելով կազմակերպչական տնօրինչական կարգադրիչ լիազորություններով, շահադիտական և անձնական այլ շահագրգռությունից ելնելով, պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, նույն նախարարության մի խումբ պաշտոնատար անձանց հետ հանցակցությամբ խոչընդոտել է նոտարների կողմից իրենց գործնեության վայրի Երևան քաղաքի Բաղրամյան պողոտայի առաջին փակուղու 14-րդ շենքի 162-րդ հասույթում գտնվող տարածքի նկատմամբ անհատույց օգտագործման իրավունքն իրացնելու գործընթացին, որով էական վնաս է պատճառվել ՀՀ արտարադատության նախարարությանը, նոտարների իրավունքներին ու օրինական շահերին, ինչպես նաև անզգուշությամբ առաջացրել է գույքային վնասի տեսքով ծանր հետևանքներ։ Մի քիչ այս անզգուշությունը չեմ հասկանում, բայց դե հասկանում եմ իրավաբանական զգուշավորությունը, կարծես թե չէր ուզում աներ ստաց այդպես ստացած, ես գիտեմ ինչ եք ասում, հանցավոր ինքնավստահություն կա, որը ուղղակի չէր հետաքրքրում, դա էլ ազգուշ։ Բացի այդ, Հրաչ Թովմասյան նույն շահագրգռությամբ պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, նույն նախարարության մի խումբ պաշտոնատար անձանց հետ համակցությամբ հարկադրվել է ՀՀ նոտարական պալատի նախագահին, պալատի համար ակնհայտ ոչ ձեռնտու պայմաններով վարձակալել փաստացի իրեն պատկանող, այսինքն Հրաչ Թովմասյանին պատկանող նախարարը, իրեն պատկանող գույքը պարտադրել է, որ փաստաբանների պալատը, ներողություն, նոտարական պալատը վարձով վերցնի այդ տարածքը։ Երևան քաղաքի Ալեք Մանուկյան 8/1 շենքի առաջին հարկում գտնվող անշարժ գույքը, որով էական վնաս է պատճառել ՀՀ արտադրության նախարարության և ՀՀ նոտարական պալատի օրինական շահերին, ինչպես նաև անզգուշությամբ առաջացրել է գույքային վնասի տեսքով ծանր հետևանքներ։ Արտադրության նախարարության աշխատակազմի օրինականության վերահսկողության տեսության նախկին պետ Նորայր Փանոսյանի մեղադրանքը ևս այս դրվագների վերաբերյալ, ուշադրություն դարձրեք, աշխատակազմի ղեկավարը եղել է ով? Արսեն Բաբայանը, այո, ահա, նրանք իրենց առաջադրված մեղադրանքները չեն ընդունում, դեռևս գործի նախագահության ընթացքում Հրաչ Թովմասյանը հայտարարել է, որ օրվա իշխանությունը խնդիր ունի արագ ձերբազատվելու իրենից որպես ՍԴ նախագահ, համենայն դեպս ես եթե նույնիսկ Արսեն Բաբայանը աշխատակազմի ղեկավարը չի եղել նույնիսկ, հա, ինքը
բավականին առանցքային պաշտոնյա է եղել եւ ինքը չիտակցել հպարտանում ադրանով որ Հրայր Թոմասյանի հետ աշխատել է եւ Ռուբեն Մեհրաբյանի գիտության համար ուրեմն 3 տարի շարունակ այս գործը գնում է եւ հիշում եք 3 տարի առաջ Հրայր Թոմասյանը ով էր ցանրական դատարանի նախագահը հա եւ այդ ընթացքում քանի որ նա օժտված է եղել ցանրական դատարանի դատավորի անձեռմխելությամբ բնականաբար առանձնապես լուրջ քննչական գործողություններ չեն իրականացվել նկատի ունենալով նրա ցանրական դատարանի անձեռմխելությունը եւ ավելին այդ 3 տարվա ընթացքում նրա փաստաբանները պնդել են որ այս գործը պիտի կարծեցվի որովհետեւ քանի որ Հրայր Թոմասյանը ցանրական դատարանի դատավորը ու նրա նկատմամբ մեղադրանքը չի հարուցվել ունենալով ցանրական դատարանի համաձայնություն ուշադրություն դարձեք ցանրական դատարանը իրանք են ցանրական դատարանի համաձայնություն չի կարող տալ բնականաբար չեր տալու նախկին ցանրական դատարանը հա որտեղ գիտենք թե ովքեր կան եւ բռնել են դրանից կրկին բռնել են տարից ոչ թե իրանց հետաքրքրում է իրականությունը, ինչ արել Հրայր Թոմասյանը կամ ինչու՞մ է կասկածվում։ Այլ ասում են, քանի որ Հրայր Թոմասյանը ինքը իր անձեռմղելությունը ձերկելու մասին կամ դիտությունը չի տվել, որ իրան քրեական գործով մեղադրյալ ներգրավեք։ Հետևաբար, գործը կարճեք։ Բայց Ռուբեն, դու ասում ես սպրուտը, մաֆիան եւ այլ եւ այլն կամ չգիտեմ ծովահրեշը եւ այլ եւ այլն։ Ուրեմն օրերս դատական բարեփոխումներից արդարացիորեն դժգոհեցին, բայց ակնհայտորեն ոնց որ թե ավելի շատ դժգոհ են հենց այս խմբակի անդամները։ Ինչու՞, որովհետեւ օրերս օրերս ցանրական բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրել է 6 դատավորների ուրեմն լիազորություն։ Եվ այդ 6 դատավորներից մեկը այն դատավորն էր, որը Ռոբերտ Քոչյանի գործը ուղարկել էր Հրայր Թոմասյանին։ Խիզախ դատավոր։ Ահա, դա էլ խիզախ դից մեջն էր։ Այսինքն Հրայր Ռոբերտ Քոչյանին, հա, մարտի 1-ի գործը Հրայր Թոմասյանին ուղարկած դատավորը այլևս դատավոր չէ։ Հրայր Թոմասյանը այլևս ցանրական դատարանի նախագահ չէ։ Հրայր Թոմասյանը 3 տարի շարունակ, ավելի ճիշտ ոչ միայն Հրայր Թոմասյանը, այլ Փանոսյանը եւ իր պաշտպանները 3 տարի շարունակ ձգում են գործը։ Եվ ուշադրություն դարձրեք, ես բացեցի նաեւ նախորդ նիստերի ձգձգման պատճառները։ Մեկ ասել են, որ պարոն Փանոսյանը կորոնավիրուսով պայմանավորված ինքնամեկուսացման մեջ է։ Փետրվարի 9-ին ասել են, որ պարոն Փանոսյանը չի կարող աթոռին նստել, դրա համար դատական նիստ չի կարող տեղի ունենալ։ Այսինքն ակնհայտորեն անհանգստանալու խնդիր կա այստեղ, որովհետև մեղադրանքը այն, որ Արսեն Բաբայանը ասում է կոպիտ խախտում, ով էր Սոս Հակոբյանը, Սիրանուշ Սահակյանը, որ ասում են կոպիտ խախտում, իրանց չի հետաքրքրում, որ ցանրական դատարանի մի դատավոր կոպիտն են բառը չի, այլանդակ խախտման մեջ է մեղադրվում։ Հա՞։ Եվ դա թողած ընկել են ԱԶ-ի գրանցման, փակման թեմաներով ընկած իրավական ակտ, բայց ովքեր են, ով ինչպես դուք չեմ վերադառնում եմ, ովքեր են այս մարդիկ։ Ուրեմն Սոս Պետրոսյան, Սոս Հակոբյան, ինչպես նշեցիք, ես տեղեկացա, կարծեք թե խոսնակն է։ Ըստ Facebook-ում իր ինքնաներկայացման Արսեն Բաբայանը հայրենիք կուսակցության վարչության անդամներից է, քաղաքական դեմքերից է, լավ էսպես ամանենք, տեսանելի։ Ահա, Սիրանուշ Սահակյանը Հրայր Թովմասյանի ներկայացուցիչն է մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Հիմա մեկ ուրիշ բան, որը տխրեցրել է, Ռուբեն Վարդազարյանը, ով ուրեմն բարձրագույն դատական խորհրդի նախագահն էր, Բարձրագույն դատական խորհրդի նախագահից դուրս եկել եւ նրան վրա նույնպես կա քրեական գործ։ Հիշու՞մ եք, թե ինչպես էր նա հանդիպել Գագիկ Ջանգիրյանին եւ Ստեփան Միքայելյանին հայտնի խնջույքի ռեստորանային ձայնագրված, որտեղ խոսք էր գնում կամ քննարկում էին, թե ինչպես անել, որ Ռուբեն Վարդազարյանի վրա քրեական գործերը փակվեն։ Հա՞։ Ռուբեն Վարդազարյանը ոչ միայն այլևս Բարձրագույն դատական խորհրդի անդամ չէ, այլևս չունի դատավորների վրա ազդեցություն, այլ նաև դատավոր չէ եւ ավելին քրեական գործերը փակված չեն։ Ռուբեն Վարդազարյանին
շատ հավատարի միդիատավոր կային է Պետրոսյանը, հայրենիք ուսակցությունում է։ Կարինե Պետրոսյանի դեռևս դատավոր եղած ժամանակ նրա հետ ուրեմն դատավորի կարգավիճակով Գագիկ Ջանգիրյանի դեմ պայքարի ելած դատավոր Ալեքսեյ Սուքոյանը օրերս այլևս դատավոր չէ։ Ինչը ստացվում է, որ Արտուր Վանեցյանը, իսկ ավելի ստույգ հավանաբար միգուցե Միքայել Մինասյանի դեպքում պիտի խոսենք սրա մասին, կորցրել է դատարանների նկատմամբ ունեցած բոլոր անտեսանելի լծակները, որովհետև այլևս Ռուբեն Վարդազարյանը իր ընկերը, այլևս Բարձագույն դատական խորհրդի նախագահը չէ, Հրայր Թովմասյանը այլևս Սահմանական դատարանի նախագահը չէ, և Ռուբեն Վարդազարյանը, և Հրայր Թովմասյանը գտնվում են այսպիսի քրեական գործերի ծանրության ներքո, նրանց այսպես ասած համակրող դատավորներին այլևս հանել են դատական համակարգից մի քանիսին։ Դուք շատ ավելի միգուցե ճիշտ բարեկ օգտագործում։ Ահա, համակրանքի համակրանքով համոզված գործակցող դատավորները չկան։ Եվ ավելին, մնացական Մարտիրոսյանի մոտ բոլորից հայտնի, հա, դատարանի նախագահ ժողովրդ քննվում է երեխաների միջազգային որդեգրման հետ կապված գործը, որը մեկ տարվա պատմություն չէ, գիտեք, և կրկին ինչ որ ձևով կարող է առնչվել արդարադարության նախարարության, որովհետև դրա նկատմամբ օրինականությունը, պարոն Խալաթյան, կհավաստեք, որ իրականացվում է արդարադարության, ահա, այդ բաժնի պատասխանատուներից մեկը, համակարգային առևանգումը և արտահանումը առանց պետության անմիջական մասնակցության դե հիմա հնարավոր չէ, հիմա խեղճ ազնիվ խոսք, խեղճ Ռազմիկ Աբրահամյանի ուսերին ամնացել և երկու ինչ-որ ցապի աշխատողների, բայց ներեցեք, մենք բոլորս ենք հասկանում, թե ինչ մասշտաբի դեպքերի հետ կապ ունենք, և ահա այդ գործով այն մարդը, որ Իտալիայում դեսպաններից մեկն էր, ով որ նույնպես այդ շրջանակների հետ շատ մոտ է, խոսքը Միքայել Մինասյանի մասին է, հա, և ում մոտ աշխատում էին Սաթիկ Սեյրանյանը և այլևան, ահա այս ամբողջ պատկերը ի հայտաբերում, ինչու են նույն վայրում հայտնվել Սիրանուշ Սահակյանը, որպես Հրայր Թովմասյանի ներկայացուցիչ Մարտիրոսյանի Եվրոպական դատարանում, Սոս Հակոբյանը որպես Արտուր Վանեցյանի ուսակցության անդամ և խոսնակ, Արսեն Բաբայանը որպես Արտուր Վանեցյանի ուսակցության անդամ, Թագուհի Թովմասյանը իր թերթով որպես Արտուր Վանեցյանի խմբակցության անդամ, հա, և նրա հետ միասին չունենալով ընտրվածության շեմ և երախտապարտ լինելով Հրայր Թովմասյանի, որ իրենք պատգամավոր ու հանձնաժողովի նախագահ են, հա, և Սաթիկ Սեյրանյանը, որը աշխատել է ուրեմն Միքայել Մինասյանի մոտ, ահա, պարզ դառնում, Ռուբեն, մենք ես և դուք և բոլորս դժգոհ ենք դատաիրավական բարեփոխումների տեմպերից, բայց պարզում է այս խմբակը նույնպես դեմ է, որովհետև դատարանների նկատմամբ ազդեցությունը կորցնում են իսպար, և ավելին այն, ինչ նախկինում կարողացել էին անել, երբ Սահմանական դատարանում ունեին 5-6 ձայն մինչև Սեդա Սաֆահանի Սահմանական դատարան գալը, ահա այսօր Հրայր Թովմասյանը կարող է խնդիրներ ունենալ այս գործով, եթե ուրեմն մեղադրանք ներկայացվի կամ պահանջ ներկայացվի, և ըստ էության Սահմանական դատարանը պետք է համաձայնություն տա, որ նա ներկայանա դատարան։ Եթե այդ ինդուլգենցիաները ապահովվում էին դատական իշխանության կողմից, իսկ մենք դրա վկան էինք 18 թվականից սկսած, 20 թվականի նոյեմբերի 9-ին 10-ին հաջորդած դեպքերի պարագային, որը ուղղակի զանգվածային բնույթ էր կրում, ուղղակի դատական իշխանության շատ կոնկրետ ներկայացուցիչներ, նաև հիմնավոր կասկածներ ունենք, որ քնչական ապարատից, դատախազական ապարատից, իրենց հետ գործակցող տարերի հետ միասին, այո,
Ծածկա դմբոցային անում անում։ Միրոպե, միրոպե։ Դա շատ ռիսկային է։ Ես, այո, իհարկե, դատավորը, այսպես ասենք, այդ ամեն ինչի գլխին դրած են ծաղկազարդի պսակներ իրենց գլխներին, հա, այդ ամեն ինչի։ Հիմա մենք տեսնում ենք, որ հատկապես այս որոշակի մասնակի, այսպես դուրս բերումից, հա, այս որոշ անձանց դատական համակարգից, իսկ որոշ անձանց կողմից էլ նաև իրենց աֆիլիացիաները ինքնալուստրացման ենթարկելու հետո, այս ամենը դարձել է, եկեք համաձայնենք, շատ ավելի դժվար, բայց էլի ոչ անհնարին։ Այո։ Որովհետև մենք այո տեսնում ենք նաև բազմաթիվ գործեր, ինչի մասին նաև կառավարությունում են ասում, շատ գործեր, այո, մնում են ոնց օթում կախված։ Դա ազդում է մարդկանց նաև ընկալման վրա, թե Հայաստանում ինչ վիճակ է կապված կոռուպցիայի հետ։ Ինստիտուցիաներ են ստեղծել, չէ՞, հակակոռուպցիոն հանձնաժողով, հակակոռուպցիոն կոմիտե, որը ուժային մարմին է, հա, իրավապահ մարմին է։ Այդ ամեն ինչը կա, բայց առանց այս հարցերը լուծելու, այդ ամենի ջանքերը կարող են մնալ օդում։ Հետևապես այստեղ պետությունն անելիք ունի։ Ես ուզում եմ ասել հետևյալը. այո, դատական իշխանությունը իր գործունեության մեջ իշխանության թևերից մեկն է, որը պետք է գործի անկախ այն երկու թևերից։ Բայց դա չի նշանակում, որ դա մի հատ կաստա է, որին տված է այսպես հնդկական կովի կարգավիճակ, հա՞, սուրբ կովի, դա այդպես չէ, մեկ, երկրորդը, դատական իշխանության բարեփոխումների հարցը, դա արդեն կներեք քաղաք իրավական, իրավաքաղաքական հարցը, սա քաղաքական որոշում է պահանջում, որ եւ այդ որոշումը այո պետք է արվի համատեղ եւ օրենսդիր եւ գործադիր իշխանության հետ, համագործակցելով հասարակության հետ եւ նաեւ ոչ կառավարական կազմակերպությունների հետ, ում համար ասենք դատական ռեֆորմը առաջնահերթություններից առաջնահերթությունների մեջ է, ոնց որ եւ մեր ինստիտուտում դա ուղղակի բացարձակ առաջնահերթություն է, ինչպես տեսնում ենք։ Եվ մենք այդ դեպքում միայն կարող ենք հաջողել, եւ թող էլեմ ասում, թող ոչ մեկ իրեն հնդկական կովի կարգավիճակ չվերապահի։ Չկա Հայաստանում նման կարգավիճակ։ Ահա, շնորհակալություն Ռուբեն, արդաշես ես պիտի խնդրեմ քեզ, Ռուբենը չթողեց, որ ես իր համար լրացնեմ, բայց եկեք չմոռանանք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ, արդիերկրում գտնվող Սանկտ Պետերբուրգում կարծեմ գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանին շատ անհարմար վայրում զանգահարած Արտուր Վանեցյանը ազգային անվտանգության ծառայության տնօրենն էր, երբ այսպես ասած գաղտնալսվել էին, գաղտնալսվել էր ինքը եւ Նիկոլ Փաշինյանը, եւ ըստ որում թեման վերաբերվում էր դատարաններին, այսինքն մի տեսակ ճիշտ ասած իմ մոտ այդ զգացողությունը առաջացավ, որ եթե սա անում են, հրապարակում են, հետո Նիկոլ Փաշինյանը այսուհետ խուսափելու է որևէ կերպ դատարաններին ցուցումներ տալուց, որտեղ արդեն կա փաստը, որ Արտուր Վանեցյանը խոսում է, որ ինքը ինչ-որ մեկի հետ խոսել է, ինչ-որ դատավոր իրան ինչ-որ բան ասել, այսինքն տպավորությունը սարկոցի է գնացել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը հեռու մնան դատական իշխանությունից, բայց այդ դատական իշխանությունը հեռու չէր իրենցից, որտեղ այդ դատական իշխանության մեջ կային Ռուբեն Վարդազարյան, Հրայր Թովմասյան եւ Ալեքսեյ Սուկոյան, Կայնե Պետրոսյան, Էլում անունները տամ, Դանիել Մխեյան, որին 2010 թվականին հենց ինքն էր նշանակել եւ իրեն մակագրվեց Սաթիկ Սեյրանյանի գործը եւ այլ եւ այլն, այսինքն շատ խորամանկ խաղ գնաց իշխանությունը, քաղաքական տեխնոլոգիաներով ստիպեցին հեռու մնալ դատական իշխանություններից, ինչը լավ էր, հանրարտահայտությամբ, որ իշխանությունը հեռու մնա եւ զակազներ չտա, պատվերներ չտա, բայց իրենք շատ մոտ էին, ու հիմա բարձրագույն դատական խորհրդով, թե որևէ այլ կերպ, դատավորները դուրս են հանվում համակարգից, եւ ահա աղմուկը շատ մեծ է, որովհետեւ գործը, նույն Հրայր Թովմասյանի այս գործը կարող է մտնել ցանրական դատարան,
նրան նկատմամբ մեղադրանք հարուցելու եւ նրան դատակոչելու եւ այլ նյութ թույլտվություն ստանալու համար եւ ահա Սեդասաֆանը այնտեղ խնդիր է, որովհետեւ Սեդասաֆանը խիզախկին է, հասարակության մեջ մեծ հեղինակություն վայելող, դատավոր եւ այլ եւ այլ, եւ դրա համար քոքում են ինչը, քարոշչությունը, Սաթիկ Սերանյան, Թագուհի Թովմասյան, Քնար Մանուկյան, ուրեմն Գոհար Սավեզյան եւ այլ եւ այլն։ Մինչ խոսքը քեզ փոխանցելու, ուղղակի քանի որ խոսեցի ժողովրդի մասին, ուրեմն տեսեք, այդ աղմուկը լավ բառ օգտագործեցիք, այդ աղմուկը, որ բարձացնում են, հա, այս Սեդասաֆանի շուրջ, ընդերցում են ժողովուրդ թերթի վերնագրերը միայն։ Երեք նյութա գնացել, ուրեմն մի նյութում ասում են, որ մեզ տեղեկացրել են, որ Սեդասաֆանը ինքնախոստովանել է։ Հետո երկրորդ նյութն է գնում, ասում են, հա, Սեդասաֆանը ինքնախոստովանելու փաստ է հայտնվել, որովհետև մեզ հասած տեղեկություններով հունվարի 10-ին բանա է, հարց է քննարկվել։ Հետո երրորդ համարում գրում են, ահա, տեսեք, մենք ճիշտ էինք ասում, Սեդասաֆան ինքնախոստովանել է։ Եվ հրապարակում են, ով աստվածներ, մի փաստաթուղթ, որտեղ պարզվում է, որ Սեդասաֆան ոչ թե ինքնախոստովանել, Սեդասաֆանը, Սեդասաֆանի պահանջով, Սեդասաֆանի դատարանի աշխատակարգային նիստի օրակարգում հարց է ներառվում, Սեդան գալիս է այդ հարցը բարևարկության տեսանկյունից դնում է, և Սեդասաֆանի դատարանի դատավորները կարծիք են հայտում և հարցը փակվում ու անցնում են առաջ։ Ավարտվում է, որովհետև բոլորը հասկանում են, թե ինչի մասին է խոսքը։ Բոլորը հասկանում են, Սեդասաֆանի դատարանի դատավորները հասկանում են, բոլոր, այո, ստապ մարդիկ հասկանում են, բայց ահա Արսեն Բաբայանը, Սոս Հակոբյանը, Սաթիկ Սերանյանը, Գոհար Սավզյանը, Թագուհի Թովմասյանը, Քնար Մանուկյանը, բոլորը, կամ Միքայել Մինասյան, ուրեմն Արտուր Վանեցյան, այս Հովանու ներքո Հրայր Թովմասյան, այս խմբի հարող մարդիկ են։ Եվ ահա թե ինչու երևի թե իսկապես շատ ցավագին է նաև կորցնել այն լծակները, Արտաշես, որը ունեցել ես դատարանում, դատական իշխանության մեջ։ Եվ իրենք հասկանում են, որ այլևս այդ հիմնական, այն ժողովրդի լեզով ասած, ողնաշարը ջարդված է։ Եթե անգամ այս պահին նրանք ունենան այլ դատավորներ, նրանք նախընտրելու են գլուխները ցած պահել, ինչպես հայտնի ֆիլմում ասում Աշխարհաբեկ ջան գլուխը ցած պահի, այսինքն զգուշանալու են, ի վերջո ճակատագիր է արժենում։ Տեսեք, քանի մարդու, քանի մարդ, ինչպես անվանեցինք, համոզմունքով գործակցել է իրանց հետ, հավատալով գործակցել է և դուժել է։ Արտաշես, ձեր կարծիքով, այ տեսեք, ինչ են արել, սրտի խոր կսկիցով հայտնել եմ, որ դե տեսնես մի դատավոր կգտնվի, որ այդ հարցը բարձրացրի, բայց պարզվում է, անգամ Հրայր Թովմասյանը հարցը չի բարձրացրել, որովհետև Հրայր Թովմասյանը արդեն իր կարծիքը հասել է և այդ հարցը փակվել գնացել է։ Հիմա ման են գալիս, թե Սավանական դատարանում արդյոք դատավոր կգտնեն, որ Սեդասաֆանի հարց բարձրացվի, բայց քանի որ գիտակցում են, որ դա չի լինի, հիմա էլ ասում են, կդիմենք ազգային ժողով, բայց ճիշտ է 3-5-րդն է պետք, բա որ ԿՊ-ն էլ ինքը առաջադրել է, կամ հաստատել է Սեդասաֆան, բայց այս ո՞նց է լինելու, խնդրեմ, ասեք, այս մեղք վիճակից ո՞նց օգնենք, որ դուրս գան, ինչպես օգնենք այս մարդկանց դուրս գալ այս ինքնա ոչնչացնող իրավիճակից։ Նախ նշեմ, որ երբ իրենք անգամ մեկ դատավոր չեն գտնում, որպեսզի ուրեմն բարձացնի Սեդասաֆարյանի հարցը իրական առումով, հարկավոր է 3 դատավոր այդ հարցը բացատրել, այսինքն մեկն էլ չեն կարողանում գտնել։ Այո, ըստեղության Սեդասաֆարյանը արել է, բացի նրանից, որ բարևար քայլ է արել, նաև նախականխել է իր այդ քայլով այն հնարավոր սենսացիան չակերտավոր, որ իրենք փորձում էին սարքել, հետո էլ պետք է ասեին, այ Սեդասաֆարյանն էլ գախնի է փորձել պահել եւ այլն, Սեդասաֆարյանը նաեւ կարողացել է նախականխել։ Հնարավորինս տրանսպարենտ ձեզ։ Այո, այո, այո։ Սեդասաֆարյանը, եթե Սեդասաֆարյանը ինքը իր հարցը առաջադրած չլինի, ներողություն եմ խնդրում, եթե Սեդասաֆարյանը ինքը իր հարցը բարձրացած չլիներ, հա, ներկայացած չլիներ, իրենք իսկապես կարող էին Սեդային հոգեբանորեն ճնշել, թե այդ դեպքում էլ իրականում տակը բան չկար։ Բայց այնուամենայնիվ Սեդասաֆարյան դատարանի դատավորները կարող էին շրջվել եւ ասել, տիկին Սաֆան, բա որ սենց բան կար, ինչի՞ չէիք ասում։ Իսկ հիմա բարձվում է, մինչեւ առաջինը սրա մասին խոսել է Սեդասաֆանը, որ վերակնիչ դատարանի դատավորը սենց բան արել։ Եվ
ինքը ներկայացրել է, իրենք դրանից են զայրացած։ Այո, եւ այստեղ շատ կարեւոր մի հանգամանք կա, որ ես ցանկանում եմ դրա վրա նաեւ կենտրոնանալ, ընդհանրապես Սեդա Սաֆարյանի որպես սահմանադրական դատարանի դատավորի, որպես Հայաստանի Հանրապետության դեֆակտո կարելի է ասել բարձրագույն դատական ատյանի դատավորի թիրախավորումը, այսինքն մենք խոսում ենք դատական իշխանության անկախությունից, հեղինակության բարձրացումից, բայց տարերական էթիկական անգամ կանոնները չեմ պահպանում, որ կա իրավական խնդիր, ասես։ Ես կարծում եմ, որ անգամ, այո, իրավական խնդիր կա, որովհետև տեսեք ինչ հարց կա։ Մեր օրենսդրությունը հետևյալն է ասում. Եթե կարգապահական պատասխանատվության կամ կարգապահական վարույթի, հա դուք լավ գիտեք դրա մասին, որ հանիրավի բարձրագույն դատական խորհրդի հետ նաև դատավեճ ունեցաք, որ դուք թեպետ այդտեղ որևէ իրավական հիմք չկար, բայց ըստ ԲԴԽ-ի դուք բարձրաձայնել էիք կարգապահական, որը կարող է արատավորել դատական իշխանության։ Ըստ էության իրավակարգավորները ասում են հետևյալը, որ ցանկացած իրավական գործընթաց դատավորի նկատմամբ պետք է տեղի ունենա առավելագույնը զուսպ և գախնի, մինչև գործով վերջնական որոշման կայացումը, որպեսզի դրանով չնսեմացվի դատավորի անկախությունը։ Որտեղ կարող է դատավորը արդարադուս դառնալ։ Օրինակ, այո, որովհետև դա կարող է դատավորի պաշտոնական առաջխաղացման վրա ազդել, հանրային հեղինակության վրա եւ այլն, այլ։ Այսօր մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ առանց կարգապահական վարույթարությունը, անգամ անկախ, անգամ առանց պաշտոնական հաղորդման նման կարգապահական վարույթ հարուցելու վերաբերյալ բողոքի ստացման, այսինքն 3 դատավոր էլ անգամ չկա, որոնք նախաձեռնեն նման ուրեմն գործընթաց, տեղի ունենում ըստ էության դատավորի թիրախավորում իրեն ԶԼՄ համարող, այսպես ասած, բայց իրականում շատ քաղաքական ուղղվածության, անկախ տեղեկատվության անվանում տակ ուսակցական թիրախավորում։ Սա նաև, ես ուզում եմ մի գիտություն հրա նախագահ Տիգրան Հակոբյանի նաև հայտարարել, պարոն Հակոբյանը կարծեմ մի առիթով ասեց, դե մենք գործող կարգավորումներով ինտերնետային լրատվամիջոցների վրա ներազդեցության միջոց չունենք, բայց մենք հստակ նաև ունենք տեղեկատվություն, մեր աչքով ընկել է 5-րդ ալիքը, երկրի մեդիան, այսինքն հանրային մուլտիպլեքսով ուրեմն հերարցակվող ալիքները եւս այդ կեղտոտ մեդիա արշավի մաս են։ Ընդամենը 2 լրատվամիջոց է անդրադարձել Արսեն Բաբայանի եւ Սոս Հակոբյանի, ես անդադ մոռանում եմ, այո, Սոս Հակոբյան, Առավոտը եւ 5-րդ ալիքը։ Ահա, նաեւ դրան ավելացել է Երկիր ԵՄ-ը եւ Երկիր Մեդիան։ Չեմ տեսել դա։ Ես ինչ եմ սա ասում, այսինքն հանրային մուլտիպլեքսով հեռարձակվող ուրեմն մեդիա միջոցները գտնվում են հռահի ուղիղ վերահսկողության տակ, եւ ես առաջարկում եմ, որ պարոն Հակոբյանը ուսումնասիրի այդ կոնտենտը իր ղեկավարած հանձնաժողովը Սեդա Սաֆարյանի վերաբերյալ, բացահայտելու համար, արդյոք այդտեղ կան հրամասին օրենքով վարչական իրավախախտման տարեր, որովհետև սկսած նրանից, որ վերցրել են հանրային հեռուստատեսությունից Սեդա Սաֆարյանի տանը այդ հեռուստահաղորդման կադրեր, այո, այո, այդտեղ ինչ որ փորձել են կոլաժ սարքել եւ այլ, այսինքն մենք գործ ունենք, ես կարծում եմ, որ լրագրողական էթիկայի կոպտագույն խախտման հետ, եւ ընդհանրապես դատական իշխանության նկատմամբ տարական հարգանքը, ինչպես նաեւ պարոն Մերաբյանը նշեց, որպես գործիկա կազմը ենթադրում է, օրինակ, առանց փաստերի նվազագույն ստուգման որևէ, չասեմ գնահատողական կա, բայց որևէ փաստի վերաբերյալ չհայտնել դիրքորոշում որպես կայացած երևույթ, դիմեք դա սահմանադրական դատարան, ստացեք անհրաժեշտ տեղեկատվությունը, մի հատ վեր լուծեք, եւ եթե դուք երրորդ անկողմնակալ անձի համար գոնե նվազագույն արժանահավատության բան գտնեք, նոր խոսեք դրա մասին, բայց ստացվում է ի՞նչ, ստացվում է, որ իրենք սկզբից հրապարակում են, հետո գնում են հարցում են անում, այսինքն տարական բարեկամությունը, որ սլիվը տվել է, ինքը գալիս է կամերան դնում, ասում է, բա գիտեք, ես հիմա վերլուծում եմ այն, ինչ որ սլիվ եմ արել։ Այո, եւ հատկապես շատ ես խորապես համարում եմ էթիկայի խախտում փաստաբանների գործունեությունը, այն փաստաբանների, որոնք որ ես ամբողջ գործընթացի մեջ են ներգրաված իբրև ազատ խոսք արտահայտող անձին։ Մենք ունենք փաստաբանի վարկագծի էթիկայի կանոնագիրք, որտեղ հստակ ասում է, որ փաստաբանը նպաստում է արդարադատության իրականացմանը, եւ որ շատ կարեւոր է դատական իշխանության ներկայացի նկատմամբ
պարտավոր է դրսևորել հարգալից վերաբերմունք, իսկ հարգալից վերաբերմունքը իհարկե կարող են իրենք էլի այսպես ֆորմալիստական ասել, դե մենք վիրավորական բառամտերք չենք օգտագործել, բայց կներեք, հարգալից մանիպուլյացիա է, այո, հարգալից հարգալից վերաբերմունքը, այո, ասում է իրականացրել, հարգալից վերաբերմունքը չի նշանակում միայն կոնկրետ ցենզուրային բառամտերք օգտագործել չօգտագործել, պետք է կոնտեքստ, այո, երկու օր իրականացրել է փաստաբանական գործունեությունը, դա զրպարտություն է։ Ես կարծում եմ, որ փաստաբանները կոնկրետ այն փաստաբանները, որոնք դրանում ներգրաված են, կոնկրետ խախտել են փաստաբանի վարկագծի էթիկայի կանոնները, եւ ես կարծում եմ, որ օրինակ փաստաբանների պալատը կարող է, հատկապես որ փաստաբանության մասին օրենքը թույլատրում է նաեւ պալատին սեփական նախաձեռնությամբ տերմիկոն, որ մենք դեռ պետք է մտածենք, եթե Սեդա Սաֆարյանը համաձայնի, մենք կարող ենք անգամ մտածել կարգապական վարույթ հարուցելու դիմումով դիմել փաստաբանների պալատ, բայց պետք է այդ առումով հիշեցնեմ, որ գործող օրենքը փաստաբանության մասին օրենքը թույլատրում է պալատին սեփական նախաձեռնությամբ հաշվի առնելով ուրեմն հրապարակումները ԶԼՄ-ներում, նաև ինչու՞ չէ, մեր այս քննարկումը, եթե շահախնդիր է դատական իշխանության նկատմամբ փաստաբանների պատշաճ վերաբերմունքն ապահովելու հարցում կարող է ինքը նախաձեռնել կարգապահական վարույթի հարուցում, որովհետև երբ տեղի անտեղի խոսվում որոշ փաստաբաններ սատար են կանգնում այս կամ այն դատավորին, չէ՞, ասում են դատավորին մենք պաշտպանում ենք քաղաքական իշխանության իբրև թե հետապնդումներից եւ այլն, կներեք, սա սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ ուղիղ անհարգալից վերաբերմունք է, եւ եթե չկա անհավասար վերաբերմունք, այսինքն մեր մերոնցական դատավորի եւ ոչ մերոնցական դատավորի նկատմամբ, ուրեմն պալատը կարող է նաեւ այս հարցում դրսեւորել անաչառ վերաբերմունք։ Շնորհակալություն թողնենք կամ կոչ անենք փաստաբանների պալատին, միգուցե իրենք ստուգեն գնահատական տան փաստաբանների այդ գնահատականներին, որտեղ նույնպես եմ կրկնում, վերնագիրը միայն արդեն ինքնին զրպարտություն է, այսինքն չունենալ ձեռնարկատիրական գործունեության գետ մեկ փաստ, այսինքն անդորագիր, փոխանցում բանկային եւ այլ եւ այլն, կամ կանխի ուրեմն գործարք, վկա, որը կարել, որ ինքը ասենք այդ խորհրդատվության դիմաց վճարելա, չունենալ դա եւ ուղղակի դատավորին, ցամանական դատարանին զրպարտել, որ նա զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ միայն այն պատճառով, որ Սեդա Սաֆարյանը իրանց ուզած օրը չի փակել ԱԶՆ, հա, սա ներողություն, կլասիկ զրպարտություն է։ Եվ վերջին բանը, իսկ լատամջոցի հետ կապված, որտեղ լատամջոցը նույնպես ունեն էթիկայի իգնատարքարող հանձնաժողով, եւ սա հավանաբար բանան են, որտեղ այս աղջիկը, ինչպես նշեցի, 3 անգամ է գրում Աթագուի Թովմասյանի այս թերթը, Սեդա Սաֆարյանի փաստաթուղթ, դատավոր Սեդա Սաֆարյանի խոստովանությունը, ՍԴ-ում փաստաթուղթ կա, որտեղ արձանագրված է Սեդա Սաֆարյանի խոստովանությունը, ես ճիշտ դա չգիտեմ, այս աղջիկը ես ինչքան սուրբ է, որ այսքան եկեղեցական տերիներով են, այդ ինչքան սրբեր են հավաքվել Թագուի Թովմասյանի կողքը, եւ որքան ամպոտ են նրանց ոտքերը բոլոր առումներով, դա թողնենք իրենց խոստովանությանը, բայց սա լրագրություն չի, որտեղ ասենք ներկայացնել Սեդա Սաֆարյանի կողմից հարցի զեկուցումը, ու դա ասել Սեդա Սաֆարյանը խոստովանել է, որ մեղք է գործել, հա, հասկանում եք, սա նույնպես էթիկայի խախտում է, Հայանի բառարանն է փորուր տալիս իրեն կարդալ քրեական դատավարության օրենսգիրքը, մեկ-մեկ էլ կարող են ասացնել, ես քանի որ հրապարակավ դիմեցի փաստաբանների պալատին քննարկելու փաստաբաններ Արսեն Բաբայանի եւ Սոսակոպյանի վարկագիծը, արված հայտարարությունը եւ Սիրան Սահակյանի ներողություն, այո, երեքինը միասին, այնուամենայնիվ նաեւ մեր ինստիտուտը ոչ ամենևին այն պատճառով, որ ես Սեդա Սաֆարյանի եղբայրն եմ, այլ այս լրատվամիջոցների վերաբերյալ նույնպես էթիկայի անձնաժողով գրություններ կուղարկենք, եւ հուսով եմ հանրությունը հնարավորություն կունենա հասկանալ, թե ինչ է ինչպես կոչել այն լրագրողին, որը խոստովանությունը ուրեմն չի տարբերում որևէ փաստ զեկուցելուց կամ ներկայացնելուց, եւ փաստի ներկայացում, փաստորեն ամեն փաստի ներկայացում, դա իրենց պարագայում խոստովանություն է։
Noi ce am gărcătum, așpăs șat astvața vah, chiar paranche în tunel, a văd chiar am pot, reșta ghitevelov, ha? În cai că vori, hambagi, nahki, hambagi, evaj, martiri arteria, zajoi, nahaga, hens, ierec și arașor, mega drvet, când cea can comite, e cohmit, așpăs asta, herta can chiar steregat, uite, nu tara celul meci, hoscă stagui Tomasian, nu văd, când cea can comite, uremen, haorta grucean masine, așpăs. Văd că am pot, e chelen, e fosumen, se da sa fani, ta hostovan. Țirel neres, ieze și șestumem vor ais, șatu și agrav, verlutuciună, țeret mi-a sincatare țin Artașes Halațean, sau la candida un chi doctorant, voci doctor et Mary Mastovail, PhD, PhD, ha, tehnatura can aspirant, e Michael Gaiman, am dat-o în hartele care în siu ti Ira Vakan, sau la candida un chi artele of Portaghet, și peste data Ira Vakan, bare pe cum ne-i veting tragri, Portaghet a canhambi horti antam. Եվ նաև Ռուբեն Մեհրաբյանը միջազգային համատարության արտերեկան ինստիտուտի հետազոտությունների համակարգողը, մենք քաղաքական եւ իրավական, այսպես ասած, բոլոր ասպեկտները քննարկեցինք այս ամենի իրականությունը չի չփորձ, դե ինչ մեկնաբանես, եթե խորքային ուսում, մի խորքային ուսումնասիրության միակ ցնցող բացահայտումը դա նաեւ որ Սեդասաֆան ունեցել է ԱՁ, որը չեմ փակել մեր ուզած օրը կոպիտ ասել, այսինքն առանց կոպիտ ասելու, դուք ուղղակի դա է։ Ինչի նոյեմբերի 30-ին չի փակել, այլ Սեդասաֆանը ԱՁ-ն փակելու դիմումը ներկայացրել է, ասենք հունվարին, հա՞։ Սա է իրենց միակ փաստարկը, որովհետև այժմ արդեն ակնհայտ է, որ Սեդասաֆանը չի իրականացրել ներկայացական, փաստաբանական և դերակատիրական գործունեություն դեկտեմբերի 16-ից հետո, և այնինչից այսպես ասած, ինչը դրոշակներով փորձում էին փուչիկները փչել էին դեկտեմբերի 28-ի իրենից ներկայացնում էին ընդամենը դատարանի կողմից յետ վերադարձված եւ ապա կրկին դատարան ներկայացված կտրոնով ներկայացված վերակնիչ բողոքի ուրեմն օրինակը, որ այն մասին, որ առաջին աճարի դատարանը նույնպես ստացել է տեղյակը այդ ուրեմն վերակնիչ բողոքից եւ ոչ ավելին, եւ թերևս Սեդասաֆանը հենց առաջին օրերին շատ դիպուկ մի շատ կարճ մեկնաբանություն տվեց, որ տեղի ունեցածը փոքր խնդիր է, այո, իսկապես փոքր տեխնիկական խնդիր է, եւ այստեղ կա այլ ենթատեքստ, թող ավելի պարզ խոսեն այդ մարդիկ եւ մենք հասկանանք, թե ինչ ենթատեքստով են խոսում։ Սա Սեդասաֆանից մեջ բերում էր, որն ատվել էր իրավաբան թերթին։ Ես հուսով եմ, մենք այսօր բացահայտեցինք այդ ենթատեքստը, թե ով էր Պանիկովսկին հեղափոխությունից առաջ, ինչպես դասական գործն է ասում, որովհետեւ ըստ էության պարզվեց, որ այս խումբը, որը իր կարողություններից եւ իր մասնագիտական հնարավորություններից դուրս աղմուկ է փորձում բարձրացնել Սեդասաֆանի շուրջ, ընդամենը մտահոգված է շատ կոնկրետ թեմաներով, դա դատական իշխանության վրա ազդեցության կորուստն է, դա Հրաչ Թովմասյանի մասնակցությամբ քրեական գործն է, դա Իտալիայի հետ կապված մանկավաճառության դեպքն է։ Ես խոստանում եմ ձեզ, որ մենք այս թեմաներով եւ նաեւ մասնակցելու ենք դատական նիստերին պարտադիր, որովհետեւ այդտեղ մարդիկ կա, որոնք պիտի հարցակննվեն եւ չեն կարող չհարցակննվել, եւ հուսամ մենք շատ հետաքրքիր հաղորդումներ դեռևս կմեկնաբանենք հասկանալու համար այսօրվա աղմուկի պատճառները։ Այնպես որ աղմուկ կամ փոթորիկ մեկ բաժակ ջրում, դեռևս սա է այն, ինչ արել են եւ անում են մարդիկ, եւ պատահական չի, որ լուսաբանումները այսքան ժլատ են, որովհետեւ անգամ նույնիսկ ընդդիմադիր դաշտի լրատվամիջոցները հասկացել են, որ այնքան ջուր է, ինչպես ասել Ռոբերտ Քոչյանը, որ նույնիսկ չարժի լուսաբանել եւ խայտառակ լինել, որովհետեւ գալ կաննել, խոստանալ բոլոր եթերներով, որ ես հիմա խորքային բացահայտումներ եմ անելու, ու գալ ասել, որ Սեդասաֆանը ԱՁ-ն ճիշտ որ չի փակել, ներեցեք, հա, ներեցեք, այնպես որ իհարկե մի փոքր հիասթափեցնող է, բայց այս ամեն ինչը իսկապես կատակ չէ, եւ Արտաշես, շնորհակալություն ունի, դեպի ես միջև հաղորդման սկիզբից չեմ մտածում, որ լրատվամիջոցների կամ փաստաբանների գործնեության իրավական գնահատականի խնդիր կա, բայց կարծում եմ արժե դրանով զբաղվել, որովհետեւ դա մի բանը չի կարելի ուղղակի, եթե իրենք այ հենց նույն Սիրանուշ Սահակյանի
գործընկերը Ռուբեն Մելիքյանը Զարուհին Աշկարյանի անունից դիմեց ԲԴԽ եւ ասեց Ստեփան Սաֆանը խախտել է օրենք, որովհետեւ կարա Զարուհին Աշկարյանը ազնիվ լինի, արդար լինի, ինչի՞ է շուտ ասել, որ կարգաբական վարույթ կա, ներեցեք, այդ դեպքում այդ օրենքը հարգելի Սիրանուշ Սահակյան ջան, դա ձեր վրա նույնպես պիտի տարածվի։ Հետևաբար մենք կզբաղվենք դրանով, որպեսզի ձեր վրա էլ տարածվի, որտեղ միայն Ստեփան Սաֆանը չի, որ ձեր դատավորներով ինչպես ցանկանակ, ինչ վճիր ցանկանակ ստանաք։ Այնպես որ ինչպես ես գտնում եք, որ ես խախտել եմ օրենք, ավելի վաղ հայտնի եմ դարձել հանրությանը Զարուհին Աշկարյանի վերաբերյալ կացված կարգապահական վարութարությունը որոշման մասին։ Ահա, ոչ թե ինքները։ Հիմա ես կարծում եմ արժի իսկապես նույն Սիրան Սահակյանի վարկագիծը ինքն է այդ հայտադիումը գրել Ռուբեն Մելիքյանի հետ։ Հիմա ինքը բարի կլինի ստանա մի օրինակ այն հայտադիումից, որը ճիշտ իմ գործի կրկնությունն է իրենց տրամաբանությամբ, թե ինչպես են իրենք իրենց ծույլ։ Ինչու, այո, ինչու իրենք այդ ամեն ինչի մասին առանց փաստ ներկայացնում, անկախ դիտորդին, հա, առանց կամ ստամնական դատարան կամ որևէ մեկտեղ առանց փաստ ներկայացնելու, ինչպես է իրան թույլ տալիս խոսել կարգապահական վարույթի եւ բանի մասին։ Այնպես որ սիրելիներս կստանաք ինչպես էլ գոչում մանադրամը, մանադրամը կստանաք այն գործով, որով դուք ինքներդ եք դա ասել, դուք ինքներդ եք դա ասել։ Եվ վերջին բանը, որ ես կուզենայի ասել, ես մտկովս չէր անցնի, երբ հեղափոխությունը տեղի ունեցավ, ես մի հեգնանքով մի բառ եի օգտագործում, նախկին իշխանության օրոք աշխատած իրավաբանների, ասում եի էլիտնի, իհարկե ճակերտների մեջ, էլիտնի իրավաբաններ։ Ինչպես էր Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, կային իրավաբաններ, որոնք աշխարհի պորտն էին, եւ եթե որևէ իրավական խնդիր կար, վիճելի մեկնաբանություն, ապա նրանց խոսքը վերջինն էր։ Ես հեղափոխությունից հետո նկատեցի, որ այս իրավաբանները առանձնապես ծանր են տանում հեղափոխությունը, որովհետև այլևս էլիտնի չեն, այլևս իրենք ասողը, ժողովրդական ձևով ասած, ասողը չեն։ Դիմացեք, ինչպես Ռուբենն ասելու ասել, ձերբի մայա կրասավիցա, դիմացեք սիրելիներս, մենք երբեք չենք նեղվել, որ մեր ձայնը եղել է հանրության ընդամենը մի ձայնը, այնպես որ դուք էլ սովորեք լինել հանրության ընդամենը մեկ ձայնը, սովորեք ձեր լեզուն կարճ պահել, չզրպարտել, չվիրավորել, և առավել եւ շարատավորել դատարանի եւ ստավրական դատարանի դատավորին, այն դեպքում, երբ դուք ինքներդ արդեն իսկ նեղվել եք Զարուհին Աշկարյանի հետ կատարվածից։ Այնպես որ այսքանով ուզում եմ ամփոփել, շնորհակալություն եմ հայտնում իմ թիմին եւ առաջին հերթին Լուսինե Պետրոսյանին այս թողարկման համար։ Սիրելիներս, ես կարծում եմ հաղորդումը հետաքրքիր էր, բայց մենք դեռևս կհանդիպենք, որովհետև ես ևս մեկ լայվ ունեմ խոստացած, որովհետև ինքս ճակատագրի հեգիդանքով առիթ եմ ունեցել Հրաչ Թոմասյանի հետ լինել նույն կուսակցության մեջ եւ հարության համար հետաքրքիր բաներ պատմել, որովհետև նրանք, ովքեր փորձում են ներկայանալ որպես այսպես շատ սկզբունքային իրավաբաններ, ես խնդիր չունեմ, ազնիվ խոսք, կապ չունի դա որ դաշտում է, հա, բայց ես այնպեսի փաստերի ականատես եղա Հրաչ Թոմասյանի հետ լինելով նույն կուսակցության ներսում, որ կարծում եմ արժի հանրությանը այդ բացառիկ մեմուարները ներկայացնելը, միգուցե նաև քննարկելը։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ հիշեցնել, որ դուք չպետք է մոռանաք բաժանորդագրվել միջազգային անվտանգության հարցերի այգական ինստիտուտի YouTube-յան ալիքին, որը կարող եք YouTube-ի անծայրածիր տարածություններում գտնել իմ թիկունքում գրված AISA, AISA, ուրեմն հապավումը հավաքելով և նաև սեղմելով զանգակը, ակտիվ մեկնաբանություններ թողնելով, ես շնորհակալ եմ խորին շնորհակալություն իմ երկու հրաշալի գործընկերներին, որոնք այս թեմայով թերևս ամենալավագույն մասնագետներն էին այս խնդիրը քննարկելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մի քանի օրից, դրա մասին դուք կտեղեկացվեք, եթե բաժանորդագրվեք և ստանաք ծանոթությունները մեր հերթական ուղիղ լայվի վերաբերյալ։ Լավ եղեք, ձեզ բարի երեկո։